հերթը Սերգեյ Բագրատյանինն է։ Շնորհակալություն։ Պարարչապետ, իմ հարցը հիմնականում վերաբերում է այս համաճարակից հետո տնտեսության իրավիճակին և վերագործարկման մեր ռեսուրսային հնարավորություններին։ Ողջ աշխարհը այդ խնդիրը ունի, թե ինչպես տնտեսությունը նորից բերի նախկին մակարդակին և այն երկիրը, որը դա ձևակերպի և կարող է իրագործել կարճ ժամանակում, շահավետ վիճակում է հայտնվելու։ Դուք մի անգամ նշեցիք, որ ժամանակն է, որ մենք 30 միլիարդանոց հնայի ռեժիմ մտնենք, օգտվելով այս համաճարակի հնարավորություններից։ Համաձայն եմ, որ կան նման հնարավորություններ։ Հիմա կուզենայի ձեր մոտեցումը արդեն կոնկրետ գյուղատնտեսության ոլորտի հետ կապված զարգացումների։ Մասնավորապես ես նշեմ պահանջարկը, որ այս պահի դրությամբ 30422 հայտ կա գյուղացիական տնտեսություններից, որից բավարարվել է այս պահին 5917-ը 6.5 միլիարդի չափով, մերժվել է 5059 հայտ մոտ 9 միլիարդի չափով և 19000 հայտ դեռևս ուսումնասիրման փուլում է։ Հիմա բանկերի հնարավորությունները, ռեսուրսները սահմանափակ են և դա հասկանալի է մանավանդ ռիսկային պայմաններում, ակնկալել, որ բանկերը ամբողջովին կսպասարկեն կառավարության կողմից հրճակած ծրագրերի սպասարկումը, խնդրահարույց է։ Արդյոք կառավարությունը բավարար հնարավորություն, ռեսուրսներ կարող է տրամադրել բանկային համակարգին, որպեսզի մենք կարողանանք տնտեսությունը և հատկապես գյուղատնտեսությունը սպասարկել այն ծավալով, որ ծավալով անհրաժեշտ է գյուղատնտեսության մակարդակը բարձրացնել դեռ մեկ աստիճանել բարձր, քան նախահամաճարակային իրավիճակներ։ Կան նման ռեսուրսներ և կառավարությունը քայլեր անում է այդ ուղղությամբ, որպեսզի բանկերը, այո, ունենան անհրաժեշտ ֆինանսավորում տնտեսության վերագործարկման համար։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Բագրատյան, հարցի համար։ Գիտեք, մեր դուք ասցիք, որ այն երկրները, որոնք տնտեսություն կբերեն նախկին վիճակին։ Ես ուզում եմ ձեզ ասել, որ մեր քննարկումներում մենք մեզ արգելել ենք խոսել տնտեսությունը նախկին վիճակի բերելու անհրաժեշտության մասին, որովհետև եթե մենք տնտեսությունը բերենք նախկին վիճակին, մենք կհամարենք, որ խոշոր պարտություն ենք կրել։ Մենք պետք է տնտեսությունը բերենք նոր վիճակի, և մեր նպատակադրումները այդպիսին են։ Եվ ես ուզում եմ ասել, որ տնտեսությունը նոր վիճակի բերելու գործիքակազմերի մեջ կարող են լինել բազմաթիվ գործիքներ, տարբեր, բայց կա մի գործիք, որը աներկվա է և միանշանակ, և այդ գործիքը կրթությունն է։ Եթե մենք կրթության ասպարեզում չունենանք լուրջ ներդրումներ, լուրջ զարգացումներ և ընդհանրապես կրթությունը չդարձնենք ազգային ապրելակերպ, կրթությունը պետք է դառնա ազգային ապրելակերպ։ Մեզնից յուրաքանչյուրը պետք է իր առաջխնդիր ունենա, յուրաքանչյուր ամեն հաջորդ օր լինել ավելի հմուտ, ավելի պրոֆեսիոնալ, ավելի բարձր ինտելեկտուալ մակարդակի, սկսած վարչապետից, վերջացրած փականակագործ։ Ինչ վերաբերում է գյուղատնտեսության վարկավորմանը, թույլ տվեք ասել, որ ձեր թվերը կարծես թե մի փոքր չեն կամ հնացած են։ Այսօրվա դրությամբ կառավարության երկրորդ միջոցառմամբ տրամադրվել է 6121 վարկ, որոնցից 6780-ը մինչև 1 միլիոն դրամի և 8.8 միլիարդ դրամ ընդհանուր ծավալով։ Եվ ես 3 հանձնարարություն եմ տվել։ Հա, գիտեք, որ այս վարկային պորտֆելների մեջ մոտավորապես կառավարությունը այս երկրորդ միջոցառման շրջանակում 6 միլիարդ ենք, չէ՞ հատկացրել, 6 միլիարդ տրամադրել ենք բանկերին, որպեսզի նրանք վերահասցեագրեն գյուղատնտեսությանը, և 3 որոշում է կայացվել, որպեսզի ևս 2 միլիարդ դրամ մենք կտրամադրենք բանկերին, այս անգամ արդեն 50-50 սկզբունքով, այսինքն 2 միլիարդ մենք կտանք, կասենք տվեք վարկեր սկզբունքով, որ 50% ձեր ռեսուրսներից ենք տալիս։ Բայց ես ձեզ ուզում եմ մի այսպիսի առաջին հասկից տարօրինակ բան ասել, արդյոք քաղաքական հարցը միջոցների համապատասխանություն տենց թեմա չկա ընդհանրապես, հարցը ուրիշ տեղ, արդյոք մենք պահանջարկը 100%-ով պետքա բավարարենք,
որտեվ ես ձեզ ուրիշ բան ասեմ, մենք այսօր երկրորդ ծրագրով գյուղատնտեսության ոլորտում 659 խոշոր վարկ ենք ֆինանսավորել։ Սա ենթադրում է, որ այս խոշոր վարկերի շրջանակներում գյուղատնտեսության ոլորտում կստեղծվեն աշխատատեղեր։ Մենք չեմ կարծում, թե մենք բոլոր վարկային հայտերը պետք է բավարարենք, որովհետև պետք է բավարարենք միայն այն վարկային հայտերը, որոնք հաջողության հասնելու հնարավորություն ունեն։ Որովհետև եթե հաջողության հասնելու հնարավորություն չունեցող վարկը ֆինանսավորում ենք, հետո գալիս ենք ազգային ժողով, դուք բոլորդ արդարացիորեն ասում եք, որ գյուղացին էլի ընկավ տոկոսի տակ։ Մենք այսօր ասում ենք 100 շինարարական նախագիծ ենք գործարկում, գյուղատնտեսության ոլորտում ներդրումներ են տեղի ունենում։ Երեք մեր մոտ տարօրինակ քննարկում է տեղի ունեցել, երբ որ մենք այս թվերը, մեր ներդրումները հաշվել ենք, ասել ենք կարող է աշխատուժի պրոբլեմ առաջանա, իսկ կարող է 100 և ավել 30 և 40 միլիարդ դրամի ներդրումը մենք չկարողանանք անենք այն պատճառով, որ ազատ աշխատուժ չկա, որովհետև մենք գյուղացուն տվել ենք վարկ, ասել ենք գնա հողի վրա աշխատի, այն գյուղացուն, որը արդյունք չի ստանալու հողից, կարող է ավելի լավ է մենք իրան վարկ չտանք, ասենք հարգելի գյուղացի, խնդրում եմ եկեք այն խոշոր գյուղացիական տնտեսությունում աշխատեք, դա ձեզ համար ավելի ապահով է, ռիսկ չունեք աշխատավարձ կստանաք կամ այս շինարարության ոլորտում։ Այնպես որ խնդիրը այստեղ բացարձակ միջոցները չեն, այլ այդ միջոցների ճշգրիտ և արդյունավետ կառավարումը։ Արձագանք, պարոն Վարդապետ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, միգուցե մեր թվերը տարբերվում են, ես 5917-ից, դուք 6121, 2% սխալ ունենք, մենք կճշտենք։ Բայց այդ ընդ որում կարող է 3-վա այսօրվա դինամիկայի խնդիրը այդտեղ մեծ պրոբլեմ։ Բայց ի ուրախություն մեզ ասեմ, որ 4.5 միլիարդ միկրովարկեր են, որոնք կոնկրետ օգտագործվել են հենց նպատակային, այսինքն այդտեղ սխալ տեղի չի ունեցել, չեն տարել հեռուստացույց գնել, այլ կոնկրետ հենց իրենց գյուղատնտեսական աշխատանքը շարունակել են։ Այստեղ ես ճիշտ ասած հարցերը բազմազան եմ, բայց գալիս եմ ի վերջո հանգում եմ մի բանի, որ արդյոք կառավարման համակարգի արդյունավետության խնդիր ունենք մենք թե ոչ։ Եթե գյուղատնտեսության նախարարություն չունենալու պայմաններում մենք այսօր այս ծրագրերը կյանքի ենք կոչում, դա բավականին դժվար է լինում։ Եվ կառավարման համակարգի հետ կապված, ճիշտ է, դա քաղաքական մեծամասնության խնդիրն է, միգուցե ասեք, լավ ենք անում, մեր գործն է, ոնց ուզում ենք անում ենք, բայց օրինակ թե սոցիալական հարցերի հետ կապված, երբ որ դուք զանգեր եք անում, ես դա դիտում եմ որպես ուղիղ ժողովրդավարություն, բայց օրինակ կարծում եմ, որ սոցիալական և աշխատանքի նախարարի զանգելը շատ ավելի էֆեկտիվ կլինի, օրինակ թե, դա իմ կարծիքն է, որը կարող է և սխալ է, կամ առողջապահական հարցերը և այլն։ Ի նկատի ունեմ դուք տպավորությունը, պարոն վարչապետ, որ մեծ հովանի եք պահել և կառավարության աշխատանք ամբողջովին ծածկում եք, և ասենք ոլորտային խնդիրները մենք բավականին դժվարություն ենք ունենում կոնկրետ հասցեական ուղղելու, որովհետև այդ ամբողջի բեռը, պատասխանատվությունը կարծես դուք վերցրել եք և տանում եք, և արդյոք կառավարման արդյունավետություն դրանով մենք կարող ենք ապահովել, որովհետև բոլոր հարցերը ի վերջո բխում են կառավարման արդյունավետությունից։ Այս իմաստով խնդրեմ ձեր տեսակետը փոխանցեք հանրությանը և մեզ։ Պարոն Բագրատյան, թույլ տպավորությունը, թե ես աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարին ոչ զանգում եմ, զանգում էլ եմ, գրվում էլ եմ, էլեկտրոնային փոստով էլ, հանդիպում էլ ենք, քննապարզապես դա տեղի չի ունենում եթերում, դրա մի հատվածն է տեղի ունենում եթերում, նույնն էլ էկոնոմիկայի նախարար։ Մենք կոնկրետ էկոնոմիկայի նախարարի, աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի, էլի այլ նախարարների հետ ամենօրյա ռեժիմով ենք աշխատում, ամեն օր մենք օրը 2 ժամ տրամադրում ենք ճգնաժամային, հակաճգնաժամային տնտեսական միջոցների քննարկմանը, ամեն օր։ Եվ նկատի ունեմ, գիտեք, այդ ես չեմ հասկանում այդ ինչի համար ասվում, որ բանը արդյունավետ չի թիմը, արդյունավետ չի աշխատում և այլն, եվ որ չի աշխատում, ես 19 թվի ցուցանիշները ով է ապահովել, ո՞նց են ապահովել։ Հիմա եթե ես չեմ էլ ուզում բանը սազը առնեմ, ընգնեմ գովեմ, որովհետև ես արդեն հարցեց մեկին պատասխանացի, եթե դուք ակնկալում եք, որ ես իմ և մեր կառավարության աշխատանքից երբևէ գող պետք ալնեմ, մոռացեք դա, չի լինելու երբեք, որովհետև եթե աստղերելի չսնենք երկնքից, էլի ես դժգոհ եմ ելնելու, որովհետև պետք է ասեմ մոլորակներ ինչի չենք իջեցրել։ Մոտավորապես այսքանը ևս կոչ եմ անում այդ բանի, այդ դիսկուրսի մեջ չմտնել։ Ես կարծում եմ, որ մենք որպես թիմ, ընդ որում ոչ միայն որպես կառավարությունը, այլև խորհրդանական մեծամասնությունը,
եւ նաեւ շատ դեպքերում նաեւ խորհրդանական ընդդիմություն ենք, որպես թիմ աշխատում ենք, եւ այնինչ որ ասում եմ, ես հա ֆորմալ կառավարության, բայց ես համարում եմ, որ այդ արդյունքները մեր բոլորի աշխատանքի արդյունքն է, այդ թվում ընդդիմության քննադատության, որ ընդդիմությունը երբ որ քննադատում ենք, մենք գնում ենք, մտածում ենք, չէ՞, մարդիկ ինչ են այս բանը ասում։ Ճիշտ է, կարող է երբեմն ռեակցիա ենք տալիս, կռիվ ենք անում եւ այլն, բայց հետո որ գնում ենք մենակ, սկսում ենք մտածել, չէ՞, ինքը ինչի տենց ասեց, մենք ինչի տենց ասեցինք, մեր ասածներ ճիշտ է, այսինքն սա կոլեկտիվ չի կարող, մենք փառք Աստծո բռնապետական երկիր չենք, եւ իդեպ ներողություն խնդրելով, ես ուզում եմ խոսում եմ ժողովրդավարական առաջընթացի մասին, եւ երբ միշտ զեկուցում էի, Freedom House կազմակերպությունը զեկույց հրապարակել, որտեղ ինչ ասվում, Հայաստանը արձանագրել է Freedom House կազմակերպության անցումային երկրներ զեկույցի պատմության մեջ, ամբողջ պատմության մեջ, ինչքան է զեկույցը կա, ժողովրդավարության բարելավման ամենաբարձր երկամյա ցուցանիշը։ Այսինքն Freedom House-ի զեկույցի պատմության մեջ ոչ մի երկիր ժողովրդավարության այն աստիճանի առաջընթաց չի ունեցել, ինչքան Հայաստանի Հանրապետությունը։ Այդ ինչի շնորհիվ է, այդ թույլ տվեք ասել, մեր բոլորի կոլեկտիվ աշխատանքի շնորհիվ է, այդ թվում արտախորհրդանական շատ ուժերի կոլեկտիվ աշխատանքի շնորհիվ, հասարակական կազմակերպությունների, զանգվածային լրատվության միջոցների, քաղաքացիական հասարակության։ Այնպես որ ես կարծում եմ, որ այդ հարցադրումը ճիշտ չի, եւ ուղիղ ասեմ, նման շեշտադրումները ինձ չեն շոյում, որ մանավանդ որ դրանք իրականություն չեն։ Շնորհակալ։ Արման Աբովյան։ Ուրախ եմ։ Պարոն վարչապետ, դուք ելույթի սկզբում անդրադարձ ունեցաք արտաքին քաղաքականությանը, եւ դրա այդ մեկտեղ մի երկու շեշտադրում արեցիք, հարցս հետեւյալն է, տեսեք, գաղտնիք չէ, որ հիմա բավականին լուրջ վերաձևավորումներ են գնում արտաքին քաղաքականության մեջ, ես ի նկատ ունեմ առհասարակ աշխարհում այդ աշխարհակաղաքական կենտրոնների, եւ այս փոփոխությունները իրենք չեն եղել 40-ական 50-ական թվականներից ի վեր 20-րդ դարի, եւ պրոցեսները այնքան բուրըն են ընթանում, որ համոզված եմ, որ եթե մենք ունենք, կամ արդյոք մենք ունենք տեսլական այս իրավիճակին, մենք ոնց ենք ադապտացվելու, որովհետև այն ինչ եղել էր 2019 թվականին, կամ այն ինչ եղել էր 3 ամիս առաջ, նույնիսկ ինքը արդեն չի լինելու, լինելու է լիովին նոր աշխարհ, լինելու է նույն այդ նեոգլոբալիզմի հա գաղափարի փակում, հիմա մի քիչ ուրիշ փոխհարաբերություններ են լինելու, ոչ թե մի քիչ ուրիշ, այլ լիովին ուրիշ փոխհարաբերություններ են լինելու, ընդ որում բոլոր ոլորտներում, քաղաքական, դիվանագիտական, տնտեսական, եւ այս կամ այլ կերպ այդ բոլոր վերաձևափոխումները համաշխարհային թե կենտրոնների փոխհարաբերությունների, թե առհասարակ իրենք ուզենք թե չուզենք, մեզ համ առնչվելու են, համ ինչու ոչ, կարող է նաև ներկայացնել որոշակի առավելություններ կամ վտանգներ, գոյություն ունի տարգետավորված որոշակի մի, չգիտեմ, վերլուծված ուղություններ կամ գործողությունների նախագիծ այս ամենի շուրջ։ Ի նկատ ունեմ գլոբալ առումը, որովհետև եթե մենք հաշվի չառնենք այս ամենը, ապա որքան էլ աշխատենք ներքին, չգիտեմ, տնտեսական եւ սոցիալական իրավիճակը շտկելու, մենք պարզապես չենք կարա։ Շնորհակալ եմ շատ։ Արտաքին քաղաքական, ընդհանրապես շատ կարևոր եմ համարում, որ այս ճգնաժամի ընթացքում մենք մի քանի առիթներով արձանագրել ենք, որ ճգնաժամից առաջ մեր որդեգրած ռազմավարությունները փոխելու կարիք չկա, ռազմավարական մոտեցումները, մասնավորապես ճգնաժամից առաջ մենք տնտեսության զարգացման հիմնական գործոն համարում էինք, եւ սոցիալական խնդիրների հաղթահարման հիմնական գործոն համարում էինք աշխատանքի խրախուսումը, հիմա էլ համարում ենք աշխատանքի խրախուսումը, եւ բազմաթիվ ուղություններով, ինչ վերաբերում է արտաքին քաղաքականությանը, դեռ նախորդ տարեվերջին տեղի ունեցած դեսպանահավաքի ընթացքում մենք, այսպես ասած, արձանագրեցինք մեր կարգախոսը արտաքին քաղաքականության, որը մոտարապես, ոչ թե մոտարապես, հետևյալն է. Համահայկականություն, ինքնիշխանություն, փոխգործակցություն։
Եվ մենք կարծում ենք, որ մեր արտաքին քաղաքականության կարևոր նորամուծություններից մեկը, որը պետք է լինի, համահայկականությունն է, որը 100%-ով գուցե նորամուծություն չէ, բայց մենք համարում ենք, որ այստեղ նոր կառուցակարգեր պետք է ստեղծվեն։ Որտեղ Հայաստանի Հանրապետությունը պետք է հանդես գա ոչ թե ոչ միայն մի պետություն, որ ներկայացնում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, այլև պետք է հանդես գա որպես մի պետություն, որ ներկայացնում է աշխարհի ողջ հայությանը։ Իսկ սրա համար պետք է տեղի ունենան որոշակի հայեցակարգային և կառուցակարգային փոփոխություններ։ Եվ այդ փոփոխությունները երբեմն կարող են լինել ցավոտ։ Այդ փոփոխությունները երբեմն կարող են պահանջել հավելյալ կամք։ Այդ փոփոխությունները կարող են պահանջել իրավիճակի որոշակի վերագնահատում։ Այդ փոփոխությունները պետք է մեզ տան շատ նաև կոնկրետ հարցերի պատասխաններ, կամ այդ պատասխանները կա ինքնիշխանություն ասելով մենք ի վերջո ինչ նկատի ունենք, որտեղ կա այո ինքնիշխանության խնդիրը, բայց այսօր աշխարհը նաև ինտեգրված աշխարհ է, և ինքնիշխանությունները իրենք բացարձակ երևույթներ չեն, ճիշտ կետն է պետք գտնել, որտեղ է մեր ավարտվում մեր փոխգործակցության սահմանը, որտեղ է սկսում մեր ինքնիշխանության սահմանը, և որտեղ է, որ ինչպես է այս ամենը փաթեթավորվում համահայկականության տրամաբանության մեջ։ Եվ կարծում եմ արտաքին քաղաքականության մեջ շատ բան կփոխվի, բայց չի փոխվի մի բան, որ հաջող արտաքին քաղաքականություն կարող է վարել այն պետությունը, որը ուժեղ է քաղաքական առումով, ուժեղ է տնտեսական առումով և ուժեղ է ռազմական առումով։ Եվ մենք պետք է այս երեք ուղությունները դնենք մեր արտաքին քաղաքականության հիմքում։ Արձագանք։ Դուք նշեցիք ինտեգրման պրոցեսը, որը կրկին անգամ կրկնեմ, որ ինտեգրման այն պրոցեսները, որոնք այսօր տեղի են ունենում, այսօր իրենք բավականին տարբերվում են այն տեսլականից, որը եղել է 3 ամիս առաջ։ Ընդ որում հիշեցնեմ, որ 3 ամիս առաջ, որ նույն այս կորոնովիրուսի, հա, մասին կորոնովիրուսը ճիշտ տարածում ինքը շատ քիչ էր, արդեն իսկ մենք ձեր կառավարությանը հարցրել ենք հենց հարց ու պատասխանի ժամանակ, որ գալիս է տնտեսական ճգնաժամ, ինչ է լինելու, մենք ունենք, կհիշեք վստահաբար պլան A, B, C, որ պատասխանը եղավ, որ մենք նայում ենք լավատեսոր են։ Հիմա ցավոք պատմությունը ցույց տվեց, որ այն լավատեսական տեսլականը, որը գոյություն ուներ, նա չիրականացավ, և դրա հետ մեկտեղ կրկին անգամ կրկնեմ, մենք ինտեգրման նոր պայմաններում տեսլականը, որը ես հասկացա գլոբալ առումով ինչի մասին է խոսքը գնում, մենք ունենք ու կոպիտ ասած հստակ տեսլական, մենք ունենք շարժվում այս նոր աշխարհաքաղաքական իրավիճակում արտաքին հարաբերությունների և արտաքին մեր կոնտակտների, մեր հարաբերությունների կենտրոնների պահով։ Պարոն Աբովյան, ես ճիշտ ասած լավ չհասկացա ինչը չիրականացավ, որովհետև չիրականացան համենայն դեպս մինչև այս պահ, չէ, մինչև այս պահի դրությամբ չեն իրականացել հորետեսական կանխատեսումները, ես նոր ասեցի, չի իրականացել այն, որ Հայաստանում հումանիտար ճգնաժամ է սկսվելու կապված կորոնավիրուսի ճգնաժամի հետ, և ես ձեզ քիչ առաջ ցուցանիշներ հիշատակեցի, ես ձեզ ուրիշ զարմանալի ցուցանիշ էլ ասեմ, օրինակ ապրիլ ամսվա ընթացքում Հայաստանի Հանրապետությունում 15,000 մարդ ընդունվել է աշխատանքի, 15,000 մարդու աշխատանքի ընդունվելու փաստ է արձանագրվել, և ճիշտն ասած ես չեմ ասում, որ մենք հիմա տենց ինչ-որ դրախտային վիճակում ենք, բայց թույլ տվեք նաև չհամաձայնեմ, որ ինչ-որ լավատեսական կանխատեսում ա եղել, որը չի իրականացել, ընդհակառակը եղել են հորետեսական կանխատեսումներ, որոնք բարեբախտաբար չեն իրականացել։ Փորձեմ ձեր հայեցակարգային մասին մյուս հարցերին պատասխան անդրադառնալ։ Արկադի Խաչատրյան։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, իմ հարցը կվերաբերի զեկույցի տնտեսական հատվածին։ Ես չափազանց կարևորում եմ, որ ցանկացած զեկույց, որ ներկայացվում է ազգային ժողովում, դրա ընթացքում անդրադարձ կատարվի նաև անպայմանորեն այն խնդիրներին, անհաջողություններին և ձախողումներին, որ մենք ունեցել ենք։
որովհետև բնականաբար որևէ ձախողում չի լինում այնտեղ, որտեղ ոչինչ չի արվում։ Եվ բնական է, որ մենք էլ ունենք անհաջողություններ եւ ձախողումներ։ Բայց անկեղծ պիտի ասեմ, որ երբ որ նայում ենք օրինակ զեկույցի տնտեսական հատվածը, այնպիսի տպավորություն է, որ մեր մոտ ամեն ինչ կատարյալ է, որևէ բացասական ցուցանիշ չկա, որևիցե ձախողման կամ անհաջողության մասին հիշատակում չկա։ Ես խնդրում եմ անդրադառնալ հենց տնտեսական ոլորտում մեր ձախողումների մասին ձեր պատկերացումներին եւ ներկայացնել, որոնք առանձնացնենք, որոնք են հիմնական անհաջողությունները, որոնք տնտեսական հատվածում մեզ չի հաջողվել լուծել, որովհետեւ ակնհայտ է, որ պետք է ներկայացնել մեր հաջողությունը եւ այդ հաջողությունը իրապես բոլորինն է, բայց չխոսել խնդիրների եւ ձախողումների մասին եւս կարծում եմ, որ ճիշտ չի։ Շնորհակալ եմ, բայց ցույց թույլ տվեք ասել, որ հենց տնտեսությունն է ոլորտն, որտեղ մենք ձախողում չենք ունեցել 2019 թվականին կամ մինչև 2020 թվականի մարտի 1-ը, եւ այդտեղ ես արդեն ասացի, որ ինչպես կարելի է խոսել ձախողման մասին, երբ որ մենք ամբողջ եվրոպական տարածաշրջանում ամենամեծ տնտեսական աճ արձանագրած երկիրն ենք։ Իհարկե Եվրամիության երկրների հետ համեմատ մեր բազան ցածր է, եւ ցածր բազայի վրա բնականաբար ավելի հեշտ է բարձր տնտեսական աճ արձանագրելը, բայց ըստ էության ես կարող եմ ասել, որ 2019 թվականին մենք կարողացել ենք հասնել տնտեսական հեղափոխության տեմպի եւ դինամիկայի, որովհետեւ մենք բացառիկ ցուցանիշներ ունենք։ Կարող էր արդյոք այդ ցուցանիշները ավելի բարձր լինել։ Այո, կարող է, եւ ես ձեզ ասեմ, որ մենք իրականում 2019 թվականին 8%-ից ավել տնտեսական աճ ենք սպասում, բայց եղավ մեզ սպասածից ավելի քիչ, եւ ըստ որոշ վերլուծությունների դրա պատճառն այն է, որ մենք այդ 46 միլիարդ դրամ պարտքը վերադարձրինք տնտեսվարողներին, որովհետեւ դա մեր ցուցանիշները պակասացրեց, բայց մեր կարծիքով դա հետագայի համար պոտենցիալը ավելի մեծացրեց։ Անհաջողություններ, գիտեք, ինչքանով ենք մենք կարողացել Հայաստանի քաղաքացիներին սոցիալական աջակցության տրամաբանությունից ավելի շատ տեղափոխել աշխատանքի եւ աշխատանքի խրախուսման տրամաբանություն։ Ինչքանով ենք մենք կարողացել կրթությունը մի աստիճանով եւս դա ավելի դարձնել ազգային ապրելակեր։ Ես չեմ կարող ասել, որ այդտեղ մենք լուծել ենք մեր խնդիրները, բայց կարող ենք մենք արդյոք խոսել ձախողման մասին, թե չէ, այդտեղ էլ չեմ կարող ասել, որ մենք ձախողում ենք ունեցել, գուցե մենք չենք ունեցել այնքան հաջողություններ, ինչքան կուզենայինք, որ ունենանք։ Այսինքն այս տրամաբանությամբ մենք ունենք պրոբլեմներ, խնդիրներ։ Օրինակ ներկայացնեմ մի պրոբլեմ, որ օրինակ մենք միկրոբիզնեսին նոր սեգմենտ որոշեցինք եւ ասենք այդ սեգմենտին ազատում ենք հարկերից, չէ՞։ Ասենք մենք ունենք դեպքեր, երբ որ մարդը իր ընկերությունը 5 տարբեր մասի է բաժանել, որ տեղավորվի միկրոբիզնեսի մեջ ու որ հարկ չվճարի։ Սա ձախողում է, թե ձախողում չի, այո, ձախողում է, բայց ում ձախողումն է։ Այսօր մենք տեսնում ենք իրավիճակներ, երբ կառավարության բացած հնարավորությունները օգտագործում են չարաշահումների համար։ Բայց մենք միշտ բանի չենք կարող մարդկանց վերաբերվել բանի կանխավարկածով, կներեք օրինախախտի կանխա։ Մենք ընդհակառակը մենք այս ամեն ինչին վերաբերվում ենք որպես համագործակցություն եւ հույս ունենք, որ բոլորը կվերաբերվեն այդպես, որպես երկխոսություն, որպես կառուցողական համագործակցություն։ Համոզիկ։ Արձագանք։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ։ Իրականում ձախողում տերմինը ես չէի օգտագործում այն իմաստով, որ ինչ որ պետքա գտնել այդ պատասխանատու պատժել ինչ որ ոլորտում ձախողում, նկատի ունեմ մեծապես այն հիմնական անհաջողությունները եւ այն բացասական ցուցանիշները, որոնք եւս կան այդ դրականների կողքին եւ որոնց շտկման ուղղությամբ բնականաբար պետք է քայլեր կատարվեն։ Դրանք իրապես վստահեցնում են, որ շատ են, ես կփորձեմ նաեւ ելույթի ընթացքում անդրադառնալ նաեւ բացասական կողմերին եւ նաեւ խնդիրներին, որոնք մենք
մենք ունենք, որ որոնց ուղղությամբ ըստիս պետք է քայլեր կատարվեն։ Այդուհանդերձ, օրինակ, գոհացուցիչ եք համարում, օրինակ, ուղղակի ներդրումների զուտ հոսքի ծավալները, որ մենք ունեցել ենք։ Գոհացուցիչ եք համարում արդյոք կապիտալ ծախսերի թերակատարման բանը, թեև օբյեկտիվ նաև կողմեր էլ ունի այդ հարցը, թեև սուբյեկտիվն էլ կա։ Գոհացուցիչ ենք համարում արդյոք գյուղատնտեսության անկման ծավալը, զուտ էքսպերտի ծավալը եւ բազմաթիվ այլ ցուցանիշներ, որոնց մասին եւս կարելի է խոսել, բայց որոնք որ արտացոլում չեն գտել ըստ էության զեկույցի մեջ։ Շատ լավ, ուղղակի զեկույցը կոչվում է կառավարության ծրագրի կատարման ընթացքի եւ արդյունքների մասին, եւ ես զեկույցը կառուցել եմ կառավարության ծրագրի կոնցեպտուալ հատվածի հետ կապված մեր ծրագրի ընթացքի մասին, ինչ վերաբերում է նրան, համարում եմ արդյոք, որ ես որ կատարյալ է եղել ամեն ինչ, իհարկե ոչ։ Այո, կապիտալ ծախսերի մասին այդ դուք խոսում եք, մենք բյուջեի հաշվետվության մասին է, մեջ ենք դրա մասին խոսում եւ կխոսենք դեռ ազգային ժողովում, եւ դա մեր ամենամեծ ռոբլեմներից մեկն է, բայց գյուղատնտեսության հետ կապված, օրինակ 2020 թվականի հունվար-փետրվար ամիսներին, օրինակ 4.5% աճ ենք արձանագրել, եւ սա կարեւոր ցուցանիշ է, եւ մենք հույս ունենք, որ մեր այս լայնածավալ վարկավորման արդյունքում մենք գյուղատնտեսության ոլորտում կշարունակենք, կկարողանանք աճի տեմպ պահել։ Ինչ վերաբերում է մնացածին, իհարկե բազմաթիվ ռոբլեմներ կան երկրում, բազմաթիվ, եւ շնորհակալ ենք ձեզնից նաեւ, որ դուք այդ ռոբլեմները բարձրաձայնում եք եւ մեզ ժամանակ եք թողնում, որպեսզի մենք հաջողությունների մասին խոսանք։ Միքայել Մելքումյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, անդրադառնամ նախորդ իմ գործընկերոց ընկերոջ կողմից բարձրացված հարցերին, քանի որ 19 թվականի կատարողականն են քննարկում, եւ ես երեկ այսօր նայեցի օտարերկրյա ներդրումների պաշտպանության մեխանիզմների զարգացումը, որը կառավարության գործնական ծրագրի միջոցառումների ծրագրում նախատեսված է, այսինքն ոչ թե բյուջեի, այլ հենց ծրագրին ապահովող միջոցառումների ցանկում։ Հիմա տեսեք թվերը, դուք մի թիվ հնչեցրիք օտարերկրյա ներդրումների մասին, բայց եթե նայում ենք ապրիլի 5-ին հրապարակված վիճակագրական կոմիտեի տվյալներին, դա պաշտոնական թվեր են, մոտավորապես 37%-ով կրճատվել է 18 թվի համեմատ 19 թվին, այսինքն եկած ու գնացածը։ Ինչ թվերի մասին է խոսքը, ուրեմն եղել է 18 թվին 111 միլիարդ դրամ, այդ զուտ ներհոսքը, ուրեմն 19 թվականին դարել է ուրեմն 48 միլիարդ դրամ։ Հիմա որ մի տարի հետո նայում ենք, ասենք այդ վիճակագրական կոմիտեն հրապարակել է նոր թիվ, այդ 111 միլիարդը իջացրել է 74.9 միլիարդի, որպեսզի շատ թվերով տենց ինչ-որ բան չստացվի, ասենք բոլոր դեպքերում մենք ունենք անկում։ Հիմա դուք ասեցիք, որ դատաիրավական համակարգը չի հաջողվել, որպեսզի մենք անկախ դարձնենք, իսկապես դա այդպես է, պատկերացնենք, որ ոչ անկախ կամ ոչ ուրեմն բիզնեսը սպասարկող, հանրության շահը սպասարկող դատաիրավական համակարգի պայմաններում հաջողվել է մեզ ունենալ բացառիկ տնտեսական արդյունքներ։ Ստեղից եզրակացում, այդ համակարգը ազդում է թե չէ, եթե անկախ լիներ, ավելի շատ կլիներ հաջողությունները տրիչկաձև, թե չէ, ասենք մի պահ պատկերացնենք, որ ես կարծում եմ, որ շատ կարևոր նշանակություն ունի դատաիրավական համակարգը, ասենք մի քիչ իրար ոնց որ չի բռնում նրա ուրեմն ոչ անկախ լինելու հանգամանքով եւ այդ տրիչները, եւ երկրորդը օտարերկրյա ներդրումները այն հիմնական պարամետրն է, որտեղ աշխատատեղեր են ստեղ։ Հիմա իջել է, հիմա ինչ անենք, սա պաշտոնական թվեր են։ Ես ուզում եմ, որ դուք մեկնաբանեք, էլի հարցեր շատ կա, բայց մեկնաբանեք, հասկանանք, որ եթե մենք զարգանում ենք, ոնց հալնում, որ ներդրումները Հայաստանից գնում են, թվերն էլ երկու անգամ կրճատվում է։ Պարոն Մելքումյան, ես հիմա ձեզ բերեմ մի հատ շատ հայտնի օտարերկրյա ներդրման օրինակ, ժամանակին շատ մեծ աղմկոտ եւ հաջող օտարերկրյա ներդրում եղա, որի արդյունքում կառուցվեց Հայաստանում Golden Palace հյուրանոցը։ Եվ չգիտեմ, Գոնսալո Սանչես Իգուայնը եկել էր Հայաստանում ներդրումներ իրականացնելու, իսկ հետո ինչ պարզվեց, որ հիմա այդ գույքը առնվազն ծաղկաձորի մասով Հայաստանի Հանրապետության սեփականությունն է, եւ արգրավել է, նվիրաբերվել է որպես կոռուպցիոն գույք։ Հիմա որ դուք ասում եք 2000 որթվի, մենք կարող ենք ներդրումների, օտարերկրյա ներդրումների կառուցվածքը բացել,
եւ տեսնել, որ այդ օտարերկրյա ներդրումների վերնագրի տակ Հայաստանի կոռումպացված չինովնիկները տարել են իրենց փողերը, պտտել են, այսինչ այսինչանը դարել է Գոնսալո Իգուային, բերել է Հայաստանում ներդրումը արել։ Հա 18-ն, նույնը 18-ը։ Հիմա ի՞նչ է տեղի ունենում։ Մենք, քանի որ բոլորը հասկացել են, որ հակակոռուպցիոն պայքարը շատ լուրջ է ալնելու, նաև Հայաստանում, Հայաստանից այս ընթացքում փողեր դուրս են բերում, այդ նույն մարդիկ։ Եվ այստեղ ցուցանիշների հետ կապված, բայց ընդհանուր առմամբ, այո, մենք պրոբլեմ ունենք, պրոբլեմ ունենք, եւ դա մեր մեծ պրոբլեմներից մեկն է։ Եվ այդ մեծ պրոբլեմների ամենակարևոր բանը, ամենակարևոր պարամետրը այո անկախ դատական համակարգի կայացումն է։ Երեք, օրինակ մենք քննարկում ենք տեխնոլոգիական ոլորտում ներդրումների հարցը, եւ ասվում էր, որ մենք այսօր շատ մեծ ներուժ ունենք տեխնոլոգիական ոլորտում ներդրումների, բայց այդ ներուժի ամենամեծ իրացման ամենամեծ խոչընդոտը մտավոր սեփականության պաշտպանության մակարդակն է Հայաստանի Հանրապետությունում։ Եվ երբ որ խորանում ենք, թե որտե՞ղ է պրոբլեմը, որ այդ ոլորտի ներդրողները իրենց մտավոր սեփականության պաշտպանության բավարար զգացում չունեն, էլի գալիս ենք այն նրան, որ դա դատական համակարգն է։ Եվ երկրորդը, հաջորդը, ես կարծում եմ, որ մենք իրոք ունենք մեծ պոտենցիալ, եւ մենք Հայաստանի իմիջը բարձրացնելով պետք է այդ պոտենցիալը զարգացնենք։ Հա, իմիջալոց ասում են ներդրումների մասին, չէ՞։ Օրինակ Հայաստանը նախորդ տարի եվրոբոնդերի բացառիկ հաջող գործարք ունեցավ։ $500 միլիոն։ Դա օտարերկրյա ներդրում է, թե՞ չէ։ Իհարկե օտարերկրյա ներդրում է։ Ասենք մեր բանկերը այսօր, որոնք Fitch-ի եւ Moody's Rating-ային ընկերությունների ռեյտինգների բարձրացման զուգահեռ իրանք են ռեյտինգներ ստանում, միջոցներ են ներգրավում։ Եվ մենք այսօր նաև որոշակի կառուցակարգեր ենք ստեղծում խթանելու համար, այդ թվում ներդրումները խթանելու եւ պաշտպանելու նպատակով։ Բայց այո, եթե պրոբլեմների մասին ենք խոսում, դա մեր պրոբլեմներից մեկն է, որը մենք պետք է լուծենք։ Արձագանք։ Այդ լավ է, որ ընդունում եք, որ այո, դա պրոբլեմ կա այդտեղ։ Ես խոսքը չի գնում, խոսքը, եթե մի հատ բացենք, դա այդ որ ասում եմ զուտ, Գազպրոմի եւ էներգետիկ համակարգի ընդհանուր դե թակնվածա 80%-ը դուրս գնալու դրա, որ ասինքն դրսի ընկերությունները իրենց փողերը տանում են, ընդունենք պարտքով գազ են ներգրում, հետո գնում է, բայց վիճակագրությունը վճարում են հիմա։ Հա, հասկանալի է, բայց ասենք հիմնական խնդիրը էներգետիկ ոլորտում է։ Հիմա, քանի որ նաև քննարկում ենք, ուրեմն այս վիճակում ստեղծված վիճակը, մենք բավականին օրենսդրական նախաձեռնություններ ունենք։ Ես ուրեմն հորդորում եմ ձեզ, որ երբ որ մեր օրենսդրական նախաձեռնությունները գալիս են կառավարություն, ուրեմն եթե ինչու՞մ նա խնդիրը, օրինակ ես մի օրենքի նախագծի հետ կապված սնանկության հիմա աշխատեցի, նախարարներ, փոխնախարարներ, վարչության պետեր, երևի 2 օր զանգում եմ, երևի 25 հոգու, որպեսզի մենք կարողանանք, թե ես ինչ նախարարությունը sense կարծիք տվեց, Minfin-ը sense տվեց, PEC-ը sense տվեց, Էկոնոմ նախը sense տվեց, այսինքն երբ որ տեղ կա լավ գաղափար, բայց իրավական տեխնիկայի առումով հանկարծ տեսնում ենք, որ ինչ որ խնդիր է, շատ հոգատար եւ ուշադիր լինեն, որովհետեւ այս մեր պարլամենտում միասնական ընդունված մի դեպք եղել է, դա նորմալ է եղել, այս վերջերս դույժերի իջեցման եւ արգելադրման շեմը բարձրացնելու, դա լավ գաղափար է, որպեսզի շարունակություն ունենա եւ լավ գաղափարները չմեռնեն, հենց հը օրենք չդառած։ Այսինքն այդ համագործակցության ձևաչափը իմ հորդորը ձեզենա, որպեսզի հանձնարեք, ոնց որ ասեց կառավարման համակարգում, որպեսզի շատ ուշադիր լինեն, որպեսզի մենք էլ ուշադիր լինենք։ Պամելքոմյան, եթե վերաձևակերպեմ հայտնի ոչ այդքան հաջող աշխատվածքը, կարող եմ ասել, որ լավ գաղափարները հիվանդանում են, բայց չեմ մեռնում։ Եվ այս վերջերս դուք նախորդ տարի ներկայացրել էիք օրենսդրական նախաձեռնություն, որը մեզ համար, կառավարության համար եւ կառավարության տեսակետից ընդունելի չէր։ Բայց հետո քննարկումների, երբ որ մենք քննարկում ենք ունենում մեր հարկային քաղաքականության եւ հակաճգնաժամային քաղաքականության, մեր մոտ ձևակերպվեց առաջարկ, որը մեզ համար ընդունելի էր եւ որը էականորեն տարբերվում էր այն առաջարկից, որը դուք եք արել, եւ
չափաբաժիններով եւ հայեցակարգային առումով, բայց մենք որոշեցինք, որ որպես մեր համագործակցության նշան գանք իրար հետ խառնենք այդ գաղափարները եւ ստանանք ընդհանուր գաղափար եւ կարծում եմ լավ է եւ դա ցույց է տալիս մեր աշխատարվոճը եւ գործելակերպը, այնպես որ կարծում եմ, որ գոնե ձեր մոտ տենց հարց պիտի չառաջանա, որ մենք լավ գաղափարներ շատ լինեն, մեր այ ավելի շատ իր կլինենք, ավելի շատ իր կլինենք։ Գևորգ Պապոյան։ Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, դուք ձեր խոսքում նշեցիք, որ մշակող արդյունաբերությունը աճել է 12%-ով, ընդ որում դարձել է ուրեմն վերջին 12 տարվա մեջ առաջին անգամ առաջատարը տնտեսության կառուցվածքում, արտահանումը նույնպես աճել է եւ դրա մեջ կոնյակ, մրգային գինի, խաղող, բուսական ծագման ապրանքներ, դրանք 25-30-70% աճ են ապահովել։ Հիմա այս տրամաբանության մեջ ես կարծում եմ, եկեք կապենք նաև ձեր խոսքի մյուս հատվածը, որտեղ նշեցիք, որ մենք ապագայում պետք է ունենանք նոր որակի տնտեսություն։ Հիմա այս նոր որակի տնտեսության մեջ ես կարծում եմ, մշակող արդյունաբերությունը պետք է ունենա էական նշանակություն եւ հատկապես կարծում եմ այդ մասով գյուղատեսական մթերքների մշակումը։ Եվ հետ կորոնավիրուսային, այսպես ասած, աշխարհում կամ միգուցե նաև դրան զուգահեռ աշխարհում կարծում եմ առողջ մթերքների պահանջարկը շուկայում մեծ է լինելու եւ դա այն հնարավորություններից մեկն է, որի մասին դուք հաճախ խոսում եք։ Տեսեք, այստեղ երեք խնդիր կա. գյուղատեսական մթերքների արտադրություն, գյուղատեսական մթերքների վերամշակում եւ դրանց վաճառք։ Արտադրության խնդիրը ըստ էության մենք կարծում եմ լուծել ենք գոնե այս պահին, որովհետև գյուղատեսական տարին լավն է, ունենք բազմաթիվ կայանակիցներ, որոնք որ նախկինում չէին զբաղվում դրանով, հիմա զբաղվում են, այս տարի սկսել են զբաղվել։ Երկրորդ խնդիրը ես կարծում եմ, որ մենք պետք է աջակցենք արդեն գյուղ մթերք վերամշակողներին, որպեսզի նրանք մթերեն եւ դրանք վերամշակված պրոդուկտի վերածեն եւ այնուհետեւ աջակցենք դրանց վաճառքին։ Ես կխնդրեի այ հեռանակարային կառավարության ծրագրերում այդ վերջին երկու գործողությունների մասով ինչ կա, որովհետև որքան տեղյակ եմ, հատկապես վերամշակման մասով ինչ որ գործողություններ արդեն իսկ արվել են եւ նաեւ վարկային ծրագրեր կան, որոնցով կարող են օգտվել։ Ես կխնդրեի նաեւ ձեր մեսիջը այդ մասով փոխանցեիք մեր գործարարներին։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար։ Գիտեք, ապագայի տնտեսության մասին մենք խոսելիս մենք պլանավորում ենք եւ ուզում ենք արձանագրել, որ մինչեւ 2050 թվականը մեր տնտեսության առաջատար ճյուղը կլինի ոչ թե մշակող արդյունաբերությունը, այլ կլինի տնտեսության այն ճյուղը, որը այսօր գոյություն ունի Հայաստանի Հանրապետությունում եւ որը կապված է տեխնոլոգիաների հետ։ Ինչ նկատի ունեմ, օրինակ, ես իհարկե թվերը լավ չեմ հիշում, հիմա աշխարհի ամենա առաջատար ընկերությունները տեխնոլոգիական ընկերություններն են, Google, Apple եւ այլն, եւ օրինակ 80-ականներին կամ 80-ականների վերջին, երբ որ պլանավորվում էր ապագայի տնտեսությունը, ոչ մեկ չէր ասում, որ այն ժամանակ էլ էին ասում, դե մշակող արդյունաբերությունը կլինի, туриզմը կլինի, հանքարդյունաբերությունը չկլինի, այն ժամանակ ոչ մեկ չգիտեր, որ տնտեսության տենց ճյուղ է լինելու, կամ գիտեին շատ քչերը, մեզ չէին ասում։ Հիմա մեր նպատակադրումը ռազմավարական են, որ մենք գիտելիքի եւ կրթության զարգացման այնպիսի տեմպի կհասնենք, որ 2050 թվականի շեմին մեր տնտեսության կառուցվածքի մեջ առաջատարը կլինի տնտեսության այն ճյուղը, որը մենք հիմա պայմանականորեն անվանում ենք տեխնոլոգիական ճեղքման երևույթներ։ Եվ սա ապագայի ռազմավարության մասին, որի շուրջ մենք առաջիկայում համոզված եմ խոսակցություն կունենանք։ Ինչ վերաբերվում է այս տարվա խնդիրներին, այո, գյուղատնտեսության մշակման ոլորտը մեզ համար հիմա ամենակարևորն է, որովհետև ինչպես ասացի, մեծ ծավալներով մենք գյուղատնտեսությունը վարկավորում ենք եւ բերք հաստացվելու։ Այդ բերք ստանալը մի պրոբլեմն է, բայց այդ բերքի իրացումը, այդ բերքի մթերումը երկրորդ խնդիրն է, որտեղ ասենք նույն խաղողագործության հետ կապված, այդտեղ ինչ վիճակում է լինելու կոնյակագործությունը, ինչ վիճակում է լինելու գինեգործությունը։ Ասել, որ մենք այսօր գիտենք, թե աշնանը ինչպիսին է լինելու կոնյակի շուկան կամ գինու շուկան,
դժվար կլինի եւ դրա համար մենք այդ հարցը այո մշտապես մեր ուշադրության կենտրոնում ենք բաում եւ փուլային եղանակով ենք առաջարկում որ լուծվի այս պահին եկեք լուծենք βέρքի ստացման խնդիրը հաջորդ փուլում կլուծենք βέρքի մթերման խնդիրը եթե այդպիսի խնդիր պարզվի որ կա երրորդ փուլում կլուծենք βέρքի այդ ապրանքի իրացման խնդիրը իսկ որ երբ ճգնաժամային աշխարհում մարդիկ շاؤنակելու են սնվել այդտեղ որևէ կասկած չկա ուրիշ բան թե ինչը ինչ չափաբաժնով են օգտագործելու սպառողական վարկագից ինչ փոփոխությունա շատ նարովրա պարզվի որ մարդիկ սկսել են գինու վրա խնայեն որպեսզի ալկոգել օգտագործեն կամ էլ կարողա դեն չպարզվի անորոշությունները շատ են եւ մենք պետքա ուղղակի ճկուն լինենք եւ ընդ որում փորձենք այստեղ էլ շատ ներկություն կա մեր առողջ ընկերություններին պետքա աջակցենք առողջ եւ մրցունակ ընկերություններին արձագանք Շնորհակալ եմ։ Նախ արձանագրենք, որ այո, կառավարությունը երկու տեսակի գործողություններ է ձեռնարկել այս ընթացքում՝ սոցիալական, որոնք որ ավելի շատ միտված էին կարճաժամկետ խնդիրների լուծման, եւ տնտեսական, որոնք հիմնականում միտված էին ապագայում ավելի մրցունակ տնտեսություն ունենալու եւ այո, համաձայն եմ ձեզ հետ, որ կորոնավիրուսը ինչքանով մարտահրավեր է եւ ընդհանրապես ցանկացած այսպես չակերտավոր փոթորիկ այնքանով էլ նաեւ հնարավորություն է եւ այս տրամաբանության մեջ ես կարծում եմ որ այո մենք պետք է այդ աջակցության անպայման պետք է այդ աջակցությունը ցուցաբերենք որովհետեւ այն շուկան որը բացվելու է որի մասին դուք նշել եք եւ այն նպատակը որ մենք ունենք 1%-ի դա ակնհայտորեն այդ շուկաները առաջանալու են եւ այդ պահին մենք պետք է պատրաստ լինենք ընդ որում պատրաստ լինենք նաեւ ոչ միայն արտադրություն այլ նաեւ ապրանքային մնացորդը պաշարները որպիսի մենք արագ կարողանանք այդ շուկաներում հայտնվել եւ այդ առումով այո շնորհակալ եմ ձեր որոշման համար որ պետք է աջակցենք մեր վերամշակողներին որովհետև սա շատ կարևոր մեսիջ է որ որպիսի նրանք նաև այդ մեծ պահեստային մնացորդներ ինչու ոչ ունենան որովհետև աշնանը կամ ձմռանը դրանք կարողանան այդ շուկաներ արտահանեն այն ժամանակ երբ որ արդեն ըստեղության էս ամեն ինչը հուսով ենք ավարտված կլինի կամ մոտ կլինի ավարտին Շնորհակալ եմ պարոն Պապրան լիարժեք համաձայնվելով ձեզ հետ թույլ տվեք ասել թե Վերջին 2 տարում ինչն է ամենաշատ այն զարմացրել վարչապետի կարգավիճակում, որովհետև նո վարչապետի կարգավիճակում մի քիչ իրավիճակին այլ կերպ է նայում։ Ինձ վերջին 2 տարում ամենաշատը զարմացրել եւ հիացրել է հայաստանցի հայ գործարանների տաղանդը։ Երբեմն կան շատ նրբություններ, որ մենք առօրյա կյանքում չենք նկատում, բայց աշխատանքի բերումով, երբ որ շփվում ես եւ առնչվում ես երևույթների հետ, ճգնաժամերի հետ, ստեղծագործական մտքի հետ, ամենաշատը ինձ զարմացրել եւ հիացրելա հայ գործարանների տաղանդը, եւ ես համոզված եմ, երբ որ մենք իրապես հավասար նորմալ պայմաններ ստեղծենք մեր հայրենակիցների գործարանների բիզնեսի աշխատանքի համար եւ ճիշտ հասցեական բովանդակային աջակցություն ցուցաբերենք իրենք են լինելու որ այս ճգնաժամը հաղթահարելու են ոչ թե կառավարությունը կառավարության դերը լինելն է իրեն չխանգարել այս ճգնաժամը հաղթահարելու գործում իսկ մենք համոզված եղեք չենք խանգարի Անի Սամսոնյան Շնորհակալություն պարոն վարչապետ վերադառնանք ներդրումներին 2019 թվականի կատարողականում գրվածը հետևյալը Եվ պոտենցիալ ներդրողների նախնական ուսումնասիրությունների ծախսերի կրճատման, արդյունավետության բարձրացման եւ ծառայությունների որակը բարելավելու նպատակով ստեղծվել է ներդրումների աջակցման կենտրոն հիմնադրամը։ Սա նախատեսված էր 2019 ծրագրով 1 պատուհան գործարար ներդրողներին աջակցելու համար եւ սա ստեղծվել է շատ ողջունելի է։ Այն Հայաստանում ներդրումներ իրականացնելու մտադրություն ունեցող տեղական եւ օտարերկրյա գործարարներին տրամադրում է տեղեկատվություն եւ համալիր աջակցություն Հայաստանի ներդրումային հնարավորությունների եւ պայմանների վերաբերյալ։ Ներկայումս խորհրդատվություն է տրամադրվել 50-ից ավել ներդրողների։ Այստեղ
որ կարդում ենք ծրագիրը, տպավորությունը ստեղծվում, որ մեր վերջնանպատակը այդ ներդրումային աջակցման կենտրոնի ստեղծումներ և խորհրդատվության տրամադրումներ, բայց մենք գիտենք, չէ, որ վերջնանպատակը դա Հայաստան ներդրումներ բերելներ և Հայաստանում այդ միջավայրը ստեղծելներ։ Հիմա եթե ասում եք, որ խորհրդատվություն է տրամադրվել 50-ից ավելի ներդրողների, այստեղ պիտի լինեին նաև թվեր, որ օրինակ այդ 50-ից ավել ներդրողներից քանիսն են ներդրում իրականացրել Հայաստանում, քանի աշխատատեղ է բացվել այդ ներդրումների արդյունքում, այսինքն այդ ամբողջ շղթան պիտի բացվեր կատարողականում, որպեսզի մենք հասկանայինք վերջնարդյունքը, բայց այստեղ չկան այդ թվերը, և ես ուզում եմ ձեզանից լսել, թե օրինակ այս 50 ներդրողներից քանի, այս 50 ներդրողները քանի աշխատատեղ են ստեղծել Հայաստանում և որքան հարկեր են օրինակ վճարում Հայաստանի Հանրապետությանը։ Շնորհակալ եմ հարցի համար, Տիկին Սամսոնյան, գիտեք, մենք տարբեր վիճակագրությունների չենք, ես իմ զեկույցում ասացի, որ 2019 թվականի հունվար սեպտեմբեր ամիսների նոտարիրկա ներդրումների ներհոսքը կազմել է 2.2 միլիարդ դոլար, ինչը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ ավել է 465 միլիոն դոլարով կամ 27.2%, իսկ 2017 թվականի համեմատ 635 միլիոն դոլարով կամ 41.3%։ Ես ասացի, որ 2018 թվականի մայիսից մինչև 2019 թվականի դեկտեմբեր Հայաստանում իհայտ է եկել 87,000 նոր աշխատատեղ։ Ես ասացի, որ 18-19 թվականներին Հայաստանի պետական բյուջեի եկամուտները ավելացել են ավելի քան 1 միլիարդ դոլարով և ավելի քան 43%-ով։ Կոնկրետ ձեր ասած 50 գործարանների հետ կապված, այո, մեր սխալն է, վիճակագրություն չունենք, և ես կփորձեմ կոնկրետ ճշտել այդ 50 գործարանները ինչ գործունեն, ինչ ճակատագրի են արժանացել Հայաստանի Հանրապետությունում, ներդրումների գրասենյակը այո գործում է, և մենք պետք է ամեն ինչ անենք, որ այդ գրասենյակի գործունեությունը դառնա առավել արդյունավետ։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, կարծում եմ մենք համաձայնեցինք, որ այն ֆորմատը, որով ներկայացվում է ծրագրի կատարողականը կառավարության, պետք է փոփոխությունների ենթարկվի, և այն արդյունավետ չի ներկայացվում, և ևս մի երկու բան կախված ներդրումների հետ։ Ես նաև հիշում եմ, որ 2019 թվականին կառավարությունը հարկային արտոնություններ տրամադրեց 40 և ավել ընկերությունների, այդ ընկերությունները պիտի անեին 250, մոտավորապես 250 միլիարդ դրամի ներդրումներ և ստեղծեին 4,000 աշխատատեղեր, սրանք արդեն կոնկրետ թվեր են, որոնք հնչեցվել են կառավարությունում, ես ուզում եմ իմանալ դրանց ճակատագրի մասին, և նաև մեծ ոգևորությամբ, հանդիսավորությամբ հայտարարվեց, որ օրինակ Կոտայքի մարզում բացվելու է վերելակների արտադրամաս, որը ևս ստեղծվելու է աշխատատեղեր, բայց մենք այսօր տեսնում ենք, որ այդ ներդրումները չկան, և հարցեր են առաջանում, թե ինչու, երբ հայտարարում ենք, որ գալիս են ներդրումներ կամ բանակցություններ, հետո պարզվում է, որ այդ ներդրումները կյանքի չեն կոչվելու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Տիկին Սամսոնյան, ես հեռու եմ իմ մտքից, որ կառավարության զեկույցի այս ֆորմատը կատարյալ է, և քննարկումների, քննադատությունների արդյունքում մենք անպայման կձգտենք կատարելության։ Երկրորդ հարցը, որ վերելակների գործարանը բացում, ես չեմ հիշում, որ ես այդպիսի հայտարարություն արած լինեմ, և ընդհանուր առմամբ իմ փորձից ելնելով, գիտեք, որ բանի մեջ, էլեկտրոնային հաղորդակցության մեջ կա այդպիսի հասկացություն սպամ, ներդրումային առաջարկությունների մեջ էլ կա սպամ, որ ուղղակի ասվում է, որ ես գիտեք ինչքան միջնորդավորված բան եմ լսել, որ ասում են, այ մենք ուզում ենք գանք Հայաստանում 3 միլիարդ դոլարի ներդրում անենք, մի հատ հին անեկդոտ կար, ասում ասա ինչ գրքեր ես կարդում, ասեմ ով ես դու, ասում ադես կարդում եմ Հոմերոս, Սոֆոկլես, Շեքսպիր, ասում պարզ դու ստախոս ես, հիմա այդ ներդրումների ծավալի մասին երբեմն հայտարարությունները իրանց մասին խոսում են, բայց պատկերացեք ինչ մեծ ողբերգություն կլինի, եթե մենք այդ սպամների մեջ մի հատ իրոք ռեալ այդպիսի առաջարկի պատշաճ ուշադրություն չդարձնենք, դրա համար պետք է նաև մեխանիզմներ ունենալ ֆիլտրելու այդ առաջարկը, ինչ որ նյուանս ձեր հարցից բարձ թողեցի, կներեք ժամանակը սպառվեց։ Էդմոն Մարուկյան,
Շնորհակալություն, պարոն վարչապետ, ես ուզում եմ շարունակենք բյուջեի եկամուտների թեման, որ մենք 19 թվականին ունեցել ենք իրապես լավ տարի, ես այն կոչեի ոսկե, եւ դուք նոր նշեցիք մոտավորապես 1 միլիարդ դոլարի հավելյալ եկամուտ ենք ունեցել, այսինքն ժողովուրդը գեներացրել է շատ եկամուտ եւ բյուջեն նման հաջողություն ունեցել, այսինքն խորհրդարանը չի պլանավորել այդքան եկամուտ, բայց հետեւաբար չի պլանավորել դրա ծախսը, եւ որի արդյունքում մենք ունեցել ենք մեծ մնացորդ, եւ ուզում եմ տալ հետեւյալ հարցը, որ այս ճգնաժամի շրջանակներում կառավարությունը Հայաստանի ՀՆԱ-ի քանի տոկոսի չափով է պատրաստվում ֆինանսական աջակցություն ցուցաբերել Հայաստանի Հանրապետության եկամուտը կորցրած քաղաքացիներին, եւ դրանով նաեւ գումար ներարկել տնտեսության մեջ, որ տնտեսությունը շնչի, այ դուք նշեցիք, որ սոցիալական կոլապս չկա, կամ հարցը կոլապս կա թե չկա, այդ կոլապսը կարող է լինել կամ արդեն կա, եւ մյուսը, ուղիղ 1 տարի առաջ մենք քննարկում էինք Լուսավոր Հայաստան խմբակցության կառավարության կառուցվածքի տարբերակը, որը մերժվեց, այդ տարբերակից փաստորեն ներքին գործերի նախարարությունը պատրաստում է ստեղծել, ազգային անվտանգության ծառայության հետ կապված դեռ բան չկա, բայց ինչ որ խմորումներ կան, Սփյուռքի եւ գյուղատնտեսության նախարարության հետ կապված էլի մեր առաջարկները ես կարծում եմ հիմա ուժի մեջ են, եւ ուզում եմ ձեզ հարց տալ, արդյոք չեք փոշմանել, որ գյուղատնտեսության նախարարությունը կրճատվել է, ճիշտ է գործառույթները իբր այլ նախարարության են փոխանցվել, բայց կա շատ դժ դժգոհություն, որ ըստեյության գյուղով զբաղվող մարդու անունը ոչ մեկ չգիտի։ Մի անգամ Հենրի Քիսինջերը լավ բան է ասել, ասում է Եվրամիության հետ խոսելիս ում զանգեմ, հետո՞վ այդ մարդը, հիմա գյուղատնտեսության նախարարության կամ գյուղի հետ կապված, գյուղատնտեսության հետ կապված մենք չգիտենք այդ ով այդ պատասխանատուն, որ այդ մարդուց բաներ պահանջենք, էլի մոտավորապես այդ ձևակերպեմ, բայց կարծում եմ, որ երևի թե կառուցվածքի առումով այս մասով էլ վերանայելու կարիք կա, ինչ կարծիք եք։ Բացարձակապես չեմ կիսում այդ կարծիքը, որովհետև անուն ազգանունը կա, Տիգրան Խաչատրյան, հեռախոսի համարը ցավոք էս պահին համոզված եմ դուք ունեք, եւ մեր ընկալումն այն է, որ գյուղատնտեսությունը էկոնոմիկայի, տնտեսության մաս է եւ շատ կարեւոր մաս, եւ մենք գյուղատնտեսության հետ պետք է առաջվենք ընդհանուր տնտեսական հայեցակարգի շրջանակներում։ Ես թույլ տվեք ասել, ես չեմ ասում, որ այս կարծիքը, որ ասում եմ, այն վերինացանի ճշմարտություն է, ես հարգանքով եմ վերաբերվում ձեր կարծիքին, մյուս բոլոր կարծիքներին, բայց այդ հարցով մենք ունենք մեր կարծիքը եւ որոշումը ընդունել ենք։ Ներքին գործերի նախարարության հետ կապված այո, կա այդպիսի որոշում, բայց դա ներքին գործերի, հա, եթե նույնիսկ պարզվի վերջում, որ մենք հենց ձեր ասած գաղափարն ենք վերցրել, շատ ավելի լավ, բայց իմ կարծիքով մենք այդ գաղափարը վերցրել ենք եւ որոշակի լուրջ մոդիֆիկացիաների ենք ենթարկել, եւ մենք ունենալու ենք բոլորովին նոր կառուցվածք, ասում եմ, եթե վերջում պարզվի, որ լիարժեք գալիս ենք ձեր գաղափարին, ես դրանից ավելի լավ կզգամ, որովհետեւ կստացվի, որ մենք ինչքան էլ վիճում ենք, բանավիճում ենք, բայց այնուամենայնիվ իրար լսելու եւ իրար ասածից ռացիոնալ հատիկը վերցնելու կարողությունը չենք կորցրել, ինչի կապակցությամբ կարծում եմ կարելի է շնորհավորել եւ մեզ եւ ձեզ։ Հաջորդ խնդիրը սոցիալական կոլապս, ես այսօր վստահ եմ ասում, Հայաստանի Հանրապետությունում չկա, կամ սոցիալական խնդիրներ, այդ սոցիալական կոլապս չկա, որտեվ եթե լիներ, այսօր մենք դրա մասին կխոսեինք։ Ինչ վերաբերվում է ընդհանուր, ինչքան ենք մենք պատրաստվում ներարկել տնտեսությանը, մենք տնտեսության մեջ պատրաստվում ենք ներարկել անսահմանափակ քանակությամբ փող, բայց այստեղ շատ հայեցակարգային կարևոր մոտեցում կա, մենք այդ փողը պատրաստվում ենք ներարկել ոչ թե որպես սոցիալական աջակցություն, մենք այդ փողը պատրաստվում ենք ներարկել որպես կապիտալ ներդրում, որպես աշխատանքի հնարավորություն, եւ այստեղ նույնպես մենք կարող ենք ունենալ հայեցակարգային բանավեճ, ինչը էլի չի նշանակում, որ ես մեր ասածը կհամարեմ բացարձակ ճշմարտություն, իսկ ձեր ասածը կհամարեմ բացարձակ ոչ ճշմարտություն։ Մենք հարգանքով ենք վերաբերվում բոլոր տեսակետներին, այդ թվում ձեր տեսակետներին, բայց մենք կարծում ենք, եւ իմ համոզմունքն է, որ մենք փողը ինչքան երկար ճանապարհով պատտենք, այնքան ավելի մեծ էֆեկտ ենք մենք ստանալու։ Տեսեք, մենք կա ճանապարհ բաժանել այդ փողը մարդկանց, մենք ասում ենք ոչ, մենք 100 հատ նոր նախագծ ենք ստեղծում, որպեսզի այդ 100 հատ նոր նախագծի վրա մարդիկ աշխատեն, իմիջալոց ես ասելով կրթական, մի քիչ կրթական, մշակութային, սպորտային
եւ առողջապահական եւ կներ նաեւ ենթակառուցվածքային։ Հիմա մենք խնդիր ենք դեր ասել ենք նախորդ տարի, որ 500 կիլոմետր ճանապարհ են կառուցելու։ Հիմա եթե պարզվի, որ Հայաստանում ներուժկա ոչ թե փողի խնդիրը, այլ բանի, ընկերությունների ավելին յուրացնելու, ավելին իրացնելու հնարավորություն կա, մենք ավելին կանենք։ Մեր հայեցակարգային դիրքորոշումը դա է, որ մենք պետք է ոչ թե մարդկանց փող բաժանենք, մենք պետք է մարդկանց աջակցենք, որպեսզի նրանք աշխատեն և աշխատանքով իրենց ապրուստը վաստակեն։ Օրինակ, կներեք ուղղակի 30 վայրկյան, ասենք կարող է հարց հնչել և հնչում այդ հարցը, բայց ինչի՞ Ճապոնիայի կառավարությունը, օրինակ, այս կորոնավիրուսի պայմաններում իր քաղաքացիներին բաժանումա չգիտեմ ինչքան դոլար, 500,000, շատ պարզ պատճառով, որովհետև Ճապոնիայում քանդած ճանապարհ չկա, շատ պարզ պատճառով, որովհետև Ճապոնիայում քանդած դպրոց չկա, քանդած հիվանդանոց չկա։ Եվ մենք ասում ենք, ոչ եկեք այդ գումարը բան արենք, աղբի մեջ կորած չի։ Մենք այսօր մտածում ենք, ասում ենք, հույս ունեմ կարողանա, ամբողջ Հայաստանը աղբի տակ կորած է, եկեք այդ փողը ծախսենք նենց, որ ասենք, ժողովուրդ ջան, եկեք աղբը հավաքենք և դրա դիմաց վաստակենք։ Էլ եմ ասում, ստեղ կա հայեցակարգային գուցե թուրը տար ընթերցում, ես չեմ ասի, որ մեր ասածը վերինացյանի ճշմարտություն է, և ձեր ասածը գիտեք բանա, ներքինացյանի նույնիսկ ճշմարտություն, ոչ, մենք հարգանքով ենք վերաբերվում, բայց մեր մոտեցումը ունենք այդ հարցում, և ուզում ենք և կրում ենք պատասխանատվությունը մեր մոտեցման համար։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ։ Տեսեք, իրականում այդտեղ էլ շատ մեծ ճշմարտություն կա, ինչ որ դուք ասում եք, բայց մեր ասածն ի՞նչն է, մենք ասում ենք պետական բյուրոկրատիան շատ մեծ է, մենք պրոբլեմ ենք ունեցել թիրախավորման վրա, և այո, մարդիկ պետք է մտածենք ոնց իրանց աշխատանքով ապահովենք և դրանով նրանք եկամուտ վաստակեն, բայց ամենամեծ պրոբլեմը, որ այստեղ ծագումա, դա ժամանակն է, այսինքն մենք այդ ընթացքում կորցում ենք ժամանակ, ու հազարավոր ընտանիքներ, չգիտեմ, մեկին գնում, ասում են, վարձը չես տվել, դու սարի են, մեկին չէ, ամեքին ինչ-որ պրոբլեմա, պրոբլեմներ են առաջանում, և այս առումով առաջադեմ փորձ կա, այդ փորձի ուսումնասիրության հիման վրա ենք ասում, որ այն ամենազարգացած երկրներն են, որ բյուրոկրատիա քիչ ունեն, էլի մտածել են, որ դա ժամանակ է տանելու, և փորձել են ուղղակի մարդկանց աջակցել, այդ մարդիկ ծախսեն, այդ փողի կեսն էլ հարկերի տեսքով հետագալու կառավարության էլի, պարոն վարչապետ, այսինքն ստեղ է մեր ասածի տրամաբանությունը, ձենել է տրամաբանական, բայց այդ, տեսեք, 5-րդ ամսվա մեջ ենք, ձեր ասած կապիտալ շինարարությունների տենդերները արված են, դեռ ոչ, այսինքն, տեսեք, ժամանակը մեծ պրոբլեմ է այստեղ առաջացնելու, որ մինչև գնան, արտագնա աշխատողները ներգրավեն այս դպրոցների, բան, հոսպիտալների, չգիտեմ, ճանապարհների շինարարության վրա, ժամանակը գնում է, բայց այդ մարդիկ պետք է ընթացքում ապրեն, այս է մեր առաջարկի մեխը։ Շնորհակալ եմ։ Տենդերների մի մասը հայտարված է, մի մասը կհայտարվի, բայց այդ հանրահայտ պրոբլեմ է, ես չեմ հերքում, որ մենք տեմպի ժամանակի խնդիր ունենք, բայց հիմա դուք օգնեցիք, որ ես երկրորդ մասում ես ձեր հարցին ավելի ամբողջական պատասխան եմ։ Տեսեք, դուք խոսում եք գյուղատնտեսության նախարարության մասին, չէ՞, և մենք այսօր ունենք գյուղատնտեսության վարկավորման խնդիր։ Մենք գյուղատնտեսության նախարարությունը, էկոնոմիկայի նախարարության հետ համատեղ որոշումը կայացրել ենք, և ի՞նչ ենք արել, 6 միլիարդ դրամ, որ պիտի բաշխենք գյուղացիների մեջ որպես 0%-ով և արտոնյալ վարկեր, տվել ենք բանկային համակարգին։ Ինչի նաև ձեր ասածի պատճառը, որովհետև մենք գիտենք, որովհետև եթե թողենք բանը որոշումների կայացումը գյուղատնտեսության կամ որևէ կամ կառավարության կամ վարչապետի աշխատակազմի վրա, դա 5 անգամ ավելի երկար է տևելու, և մեր 6 միլիարդ տված գումարը 20-30 օրում սպառվել է, երեք որոշում ենք կայացրել, ևս 2 միլիարդ ենք տալիս։ Այսինքն գործնականում ձեր ասածի մի հատվածը այնտեղ, որտեղ դա հնարավոր է, մենք իրականացնում ենք։ Եվ էլի, եթե դուք տեղեր գիտեք, որ կոնկրետ այս մեխանիզմը հնարավոր է բանանել, աշխատացնել մեծ հաճույքով, և արագության հետ կապված ձեր ասածը, այո, ընդունում եմ, ձախողման մասին, մեր ամենամեծ ձախողումը արագություններն են, որ մենք չենք կարողանում մեր ցանկացած արագությամբ մեր փողերը տեղ հասցնել, դարձնել կապիտալ շինարարություն, կապիտալ ծախս և արդյում։ Այո, ես դա ընդունում եմ։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցի համար Տիգրան Ուրիխանյան։ Պարոն Փաշինյան, այսօր հաշվում էի,
երկու տարվա ընթացքում անցած 18 թվականի գարնանից մինչ օրս 9 անգամ աջակցության ձեռք եմ պարզել դեպի կառավարություն, դեպի ձեզ, ձեզ անձամբ չէ էլի, երկրում դրական փոփոխություններ իրականացնելու համար, աջակցելու, օգնելու համար, առանձին հանդիպել ենք, ասել եմ, ոտի վրա ասել եմ, ստեղ պաշտոնապես մի 4-5 անգամ ասել եմ, տարբեր նախագծեր եմ բերել, օրենս դրական հարցեր եմ բարձացրել, արդյոք պատասխան ենք ունեցել ու նաև փորձել եմ օգնել այսօր մի քանի անգամ այստեղ նշեցիք, այդ բացահայտված աշխատատեղերի հետ կապված են հայտնի հարցով, մենք 4 անգամ առնվազն հարց պատասխան ենք ունեցել, ամեն ինչ պարզ կլիներ, եթե դուք ասեիք, որ ես սխալ եմ, դուք ճիշտ եք, ահա տվյալները, բայց դուք ինձ այդ 4 անգամ համաձայնել եք, և որ խնդիրն առկա է, և վերջին մեր հարց պատասխանի ժամանակ արձանագրեցինք երկուստեք ձեր առաջարկով, որ պետական վերահսկողական ծառայությունը պիտի ստուգումներ անի, այն մասով, որ այդ բացահայտված աշխատատեղերի, ինչպես այսօր ասացիք, արդեն 83,000, այսինքն ամսական 87,000, հետևաբար 870 միլիոն դրամ ամսական զինծառայողների սոցիալական ապահովության հիմնադրամի մուտքերի մասով, որոնք չէին երևում, չեն երևացել, այսինքն հաշվետվություններում մինչ օրս չկան, ներկայացված չեն, և դրա դիմաց ես նստած սպասում եմ ՊՎՑ-ի ստուգումներին, մեր ձեր այդ համատեղ աշխատանքի ընթացքին, ստանում եմ կառավարության 613A որոշումը, որով Տիգրան Ուրիխանյանը հանվում է կառավարության կվոտայով ներկայացված Տիգրան Ուրիխանյանը հանվում է հոգաբարձների խորհրդի կազմից և փոխարինվում է մեկ այլ անձով։ Քանի որ այսօր քննարկեցիք բազմիցս, ես նաև այլ հարց ունեի, հետո դա կհնչեցնեմ հարց պատասխանի ժամանակ, այդ աշխատատեղերի մասով խնդրում եմ վերջապես տեղեկություն տայեք։ Ինչ ներխանգարում, որ Տիգրան Ուրիխանյանը շարունակեր օգնել երկրին, իշխանությանը, կառավարմանը և այդ խնդրի լուծմանը, հասնենք նոր հանեիք ինձ այդ հիմնադրամից, էլի։ Բայց ես շատ ուրախ եմ, որ որևէ մի կոնկրետ հարց գոնե լուծվել, հա։ Պարոն Ուրիխանյան, ես կարծում եմ, որ դուք ընթացիկ կարգավիճակում ավելի մեծ օգնություն ցույց կտաք, որովհետև գիտեք, այդտեղ դուք հոգաբարձությունների խորհրդի անդամ էիք նրա համար, որ այդ հարցերը ձեր մոտ չծագեր, դուք գնայիք այդ հարցերին պատասխանը գտնեիք, պարզումա դժվար, հա ՊՎՑ-ի հետ կապված ասեմ, ուղղակի ոնց որ օրենսդրական խնդիր առաջացավ և պարզվեց, որ ՊՎՑ-ն իրավասություն չունի այնտեղ ստուգել, ճիշտ եմ հիշում, թե սխալ, իրավասություն չունի այնտեղ ստուգել, ինչ վերաբերվում է այդ ցուցանիշներին, այդտեղ ես էլի շատ դժվար է ինձ հասկանալ, ես նաև պաշտպանության նախարարի հետ եմ այդ հարցը քննարկել, հոգաբարձությունների խորհրդի նախագահ, այդտեղ ինչ-որ հաշվապահական նրբություններ կան, որից իրականությունը չի փոխվում, այս թվերը, որ ես ասում եմ, ինչով եմ վստահ այդ թվերի համար, այդ թվերի համար հարկային հաշվետվություն է ներկայացված, աշխատավարձ է վճարված և եկամտային հարկ է վճարված, այն պրոբլեմը, որի մասին դուք ասում եք, կարող է կապված լինել միայն մի բանի հետ, այդ բանի վճարի, այդ 1000 դրամի վճարի վճարման ցիկլերի և օրենսդրական նրբությունների հետ, ուրիշ թեմա այդտեղ չկա, մենք ստուգել ենք, վերստուգել ենք, այդտեղ նույնիսկ ստուգելու կարիք չկա, որովհետև չի կարող այլ կերպ լինել, որովհետև այդ գումարները գնում են, այդ աշխատատեղերի ձեր նշած գումարները գնում են հարկային պետական եկամուտների կոմիտե, այնտեղ երամսյակային պարբերականությամբ, թե մի ամսվա պարբերականությամբ փոխանցվում են հիմնադրամին, դա ըստ էության ավտոմատացված համակարգ է, այդտեղ մարդկային միջամտությունը կամ զրոյա կամ նվազագույն, այնպես որ այդտեղ բան չեն կարող լինել, և հույս ունեմ, որ դուք ձեր ազատված ժամանակը ավելի արդյունավետ կօգտագործեք ձեր հասարակական քաղաքական գործունեության համար, շնորհակալություն։ Արձագանք։ Շնորհակալ եմ, պաշտպանության նախարարը ստեղ է, ես անկյունից չէր եմ, պաշտպանության նախարարը մի քիչ կարծում եմ ավելի շատ բան ունի պատմելու այս թեմայով, քան պատմել է կամ պատմում է, ուրեմն տեսեք, ոչ, մի ամսվա ցիկլով չի, այստեղ ցույց եմ տվել ձեզ, ցույց եմ տվել, դուք էլ համաձայնել եք, բազմաթիվ ամիսներով մի 6 ամսվա կտրվածքով փողը չկար, դատախազությունից գրություն ունեմ ստացած, էլի ձեզ ցույց եմ տվել, որտեղ գրած է, որ գաղտնի
ծախսեր են իրականացվել, բայց անցած անգամ հիշում եք հենց այդ դերը, որ այդ ոնց ինչ իրանքով են գաղտնի իրականացրել։ Եվ վերջապես ձեր օգնականից գրություն ունեի, որտեղ գրացել, որ 1.9 միլիարդի հասնող պարտավորություններ չեն կատարվել։ Հիմա ասենք ցիկլը, բանը, այդ աշխատատեր հարց չկա, փող նոր է, սա ենք է խոսում։ Այդ դրա դիմաց բռնում եք ինձ, անում եք որտից, ճիշտ եք ասում, որպես պատգամավոր ավելի շատ եմ հարցնելու։ Բայց խնդրում եմ հորդորել, որ նախարարը մի քիչ ավելի շատ պատմի դրա մասին։ Կամ եթե այդ գաղտնի ծախսերի իրավունքը չկա արվել է, ապա ուզում եք այլ ֆորմատով քննարկենք սա։ Ես կներեք, ես ոչ թե ձեզ պատասխանեմ, իմ հանձնարարականները սա այդ կապը չի կատարվել, որ պատգամավորի հարցերին լիարժեք պատասխան տալ։ Պանչյան նորից հարց տալի կարակ բացատրեմ։ Գուցե մի օր հավաքվենք իսկականից խոսանք, տենանք ինչի մասին է խոսքը, լավ։ Ես բացառում եմ, որ կամ ուրիշ տարբերակ առաջարկեմ, գուցե քննի հանձնարարով ստեղծեք, գնաք ստուգեք, դուք ինքներդ գնաք ստուգեք։ Ես նախ բացառում եմ, որ այդ որևէ բան այնպես չլինի, եթե կպարզի, որ որևէ բան այնպես չի, ուրեմն թող դրան բանան, բայց ես ձեզ անկեղծ եմ ասում, պան Ուրիխանյան, ես անկեղծ եմ ասում ձեզ, իմ ընկալումը եւ կանոնադրության իմ իմացությունը հիմնադրամի ինձ ցույլ է տալիս ասել, որ դուք հոգապարծությունների խորհրդի անդամի կարգավիճակում ոչ թե պետքա ունեք բոլոր շանսերը եւ լծակները, որ ոչ թե այդ հարցերը տակ ինձ, այլ ելույթ ունենաք, պատմեք մեզ այդ հարցերի պատասխանների մասին։ Անեցիք, ես չեմ կարող։ Դե բայց միջև դրա չեք տալիս այդ պատասխանները, ձեր աշխատանք արդյունավետ գնահատեցինք, անեցինք։ Շնորհակալություն, Գոր Գևորքյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, կարծում եմ կարևոր կլինի, եթե մի փոքր պարզաբանում ներկայացնեք, գազի գնի առաջիկայում տատանումների հետ կապված ունենք որևէ մտահոգություն, թե չունենք, սա հարցս, եւ որպես առաջարկություն քննարկելու համար, քանի որ գտնվում ենք ոչ ստանդարտ իրավիճակում եւ համավարակ է ըստ էության, առաջարկում եմ ամռան ամիսները, եթե համավարակի տարածման ցուցանիշները չեն լինի չափազանց մտահոգիչ, կազմակերպել լայնածավալ ծառատունք կամ ինչ-որ նմանատիպ գործողություններ, որոնք որ այլ հավասար պայմաններում, ինչպես ասում են մեր տնտեսագետները, կարող էին շատ ավելի երկարաձգվել։ Այսինքն, եթե ունենք գեներացված գումար եւ ունենք աշխատատեղեր, որոնք որ այս պայդրությամբ համալրված չեն եւ այդ մարդկանց ռեսուրսը կարող ենք օգտագործել, նաեւ այս առումով։ Եվ ոչ միայն ծառատունկը, այլև նմանատիպ շատ միջոցառումներ, որտեղ մենք կարող ենք հավելել աշխատատուժ օգտագործենք այս մասով։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ շատ։ Կառավարության հակաճգնաժամային 15-րդ միջոցառումով մենք սահմանել ենք, որ ծառատունկ պիտի իրականացվի բարձրադիր շրջաններում, եւ ծառատունկի մասնակցող քաղաքացիները պետքա վճարվեն, այսինքն ստանան աշխատավարձ, եւ այդ ծրագիրը կա։ Ես ուզում եմ, որ մենք լավ պատկերացնենք այս ողջ պրոցեսը, ինչու՞մ է բարդությունը, սկսած կոմունալների վճարից, ես մի փոքր ասացի, վերջացրած այս կարգի ծրագրերով։ Այո, հենց այսօր այս ծրագրով մենք հատկացրել ենք 200 միլիոն դրամ։ Հենց վաղը մենք պատրաստ ենք հատկացնել ևս 500 միլիոն դրամ։ Ստեղ կա մի հարց. ով այդ ծառատունկը կազմակերպում, ինչ երաշխիքներ է տալիս, որ այդ ծառը, այդ ծառատունկի արդյունքում կտնկվի ծառ եւ ոչ թե գումարները մեջ-մեջ կարվեն եւ կփոշիացվեն, արդյունքում ծառ չենք ունենա, կունենանք ևս մեկ քրեական գործ։ Այսինքն, իրականում տեսեք, այս կապիտալ շինարարության պահը, որ ասում եմ, դրանով եւ կոմունալների մասով, դրանով ամեն ինչը մեր բարդությունները երևում են։ Որտեվ տեսեք, մենք ասում ենք, մենք 100 նոր օբյեկտ ուզում ենք կառուցենք, հիմնանորոգենք, նորոգենք։ Բայց մենք վստահ չենք, որ մենք դա կանենք, որովհետև կառավարությունը փողը տվողն է, նախագիծը տվողն է։ Պիտի լինի ընկերություն, որ գա, ասի, որ ես պատրաստ եմ մտնել այդ ծրագրի մեջ ու շահույթ ստանալ, հո մենք ձրի չենք ուզում։ Այդ ընկերությունների կարողությունների պակասն է։ Ինչն է պատճառ այդ կարողությունների պակասի։ Իմ համոզմամբ այդ քաղաքական կոմպոնենտ կա, որտեղ երկար ժամանակ այդ դաշտը, պետական գնումների դաշտը փակ ա եղել։
Մարդիկ ձևական ընկերություններով ոչ թե ճանապարհ են սարքել, այլ ատկատ են արել, ոչ թե կապիտալ ներդրումն է եղել խնդիրը, այլ ատկատը։ Եվ հիմա այդ կարողությունները չկան։ Մենք հիմա ուզում ենք, որ այդ կարողությունները ստեղծվեն, որ մենք պատրաստ ենք։ Պարոն Մարուկյանը հարց տվեց, ասեց, ինչքան եք պատրաստ դնել, ասում ենք անսահմանափակ, իսկ ինչքան կարող է մեր տնտեսությունը վերցնել։ Ոչ թե որպես բան, որ ժողովուրդ ջան տալիս ենք, որ գնաք հաց առնեք ուտեք, ոչ, այդ տրամաբանության մենք դեմ ենք, մենք ասում ենք տալիս ենք, որպեսզի աշխատեք, վաստակեք ձեր հացը և արժանապատիվ աշխատող աշխատանքով այդ բարեկեցությունը ձևավորեք։ Նույնն է ծառատունքի ծրագիրը, եթե լինեն առաջարկներ, համ այդ ծառատունքը սեզոնայնությունն էլ ունի, ով ունի այդպիսի առաջարկ, բայց այդ առաջարկը պետք է փորձակնության ենթարկվի։ Պետք է դա մեզ վստահելի թվա, որ մենք այդ փողը, որ ծախսում ենք, արդյունավետ ենք ծախսում։ Ով ունի առաջարկ, մենք պատրաստ ենք։ Իմիջիայլոց այս 15-րդ ծրագիրը մենք հասարակական կազմակերպությունների ներգրավմամն ենք անում, առնվազն երկու հասարակական կազմակերպություն ներգրաված է լինելու պրոցեսի մեջ։ Ակալություն, Կարեն Սիմոնյան, արձագանքում եք, հա, խնդրեմ։ Ես արձագանքը նաև գազի գնի հետ կապված, պարոն վարչապետ։ Հա, վայ, գազի մոռացա։ Գազի հետ կապված իհարկե մտահոգիչ է, որտեղ ընդհանուր առմամբ այն մղումը, որ Ռուսաստանի մեր գործընկերները ունեն Գազպրոմի, ավելի տնտեսապես մրցունակ դարձնել Գազպրոմ Արմենիա ընկերությունը, դա մեզ համար հասկանալի և ընդունելի ձգտում է, որովհետև տեսեք, այդ գազը խողովակը, այդ խողովակով այդ գազը գնում հասնում է բաժանորդին, եթե այդ խողովակը չսպասարկվի, մեկ երկու տարուց այդ խողովակը ուղղակի շարքից դուրս կգա, գազը չի գնահասնի տեղ, որպեսզի այս խողովակը լինի, պետք է որ ընկերությունը պատշաճ շահույթ ունենա, որպեսզի այդ շահույթով սպասարկի այդ ենթակառուցվածքը։ Բայց հիմա այս փուլում մենք ինչ խնդիր ենք տեսնում, մենք տեսնում ենք, որ մեր ռազմավարական գործընկեր երկրի կազմակերպությունը այս համընդհանուր ճգնաժամի պայմաններում և էներգակիների շուկայի փլուզման պարագայում կարծում ենք, որ պետք է այլ մոտեցում ցուցաբերի և մենք կփորձենք մեր գործընկերների հետ խոսել, մանավանդ Եվրասիական տնտեսական միության օրակարգում ամենակարևոր խնդիրը կամ ամենակարևոր խնդիրներից մեկը էներգետիկ ընդհանուր շուկայի ձևավորումն է և մենք կարծում ենք, որ այսօրվանից այդ տրամաբանությամբ պետք է շարժվենք առաջ։ Կարեն Սիմոնյան, խնդրեմ։ Շնորհակալություն, հարգելի պարոն վարչապետ, ներկայացրեցիք բազմաթիվ թվականաճեր, որոնք բավականին ոգևորիչ են, սակայն ես ուզում եմ խոսել մի թվականաճի մասին, որը այս պարագայի մտահոգիչ է, դա հանցագործությունների թվի աճն է, որ աճելը 21%-ով կամ եթե բացարձակ թվով նայենք 42,000 դեպքերով։ Ուզում եմ հասկանամ, ինչով է պայմանավորված այս աճը, ինչ կառուցվածք ունի, այսինքն ինչ որ հատվածներ են ավելի շատ գրանցվել, ինչ դեպքեր են գրանցվել, և ըստ ձեզ ինչպես է հնարավոր այս աճը կանգնեցնել, որովհետև վերջ-վերջո 42,000 նոր դեպք մի տարվա ընթացքում համեմատած նախորդ տարվա, դա բավականին մեծ թիվ է, եթե ընդհանուր թիվը նայենք, եթե չեմ սխալում, 240,000 հանցագործություն է գրանցվել 2019 թվականի ընթացքում։ Ուզում եմ հասկանալ, այս աճը ինչով է պայմանավորված, միգուցե քաղաքացիները սխալ են հասկացել ժողովրդավարության ընկալումը, հա, այլ մոտեցում են ցուցաբերում, ուզում են ձեր մոտեցումը հասկանալ, շնորհակալ։ Շնորհակալ եմ շատ, այստեղ չգիտեմ ինչ տոկոսով, բայց դեր ունի նաև այն, որ սա այն դեպքերից է, երբ որ օրինակ կառավարության ստեղծած հնարավորությունը ոմանց կողմից չարաշահվում է, դուք գիտեք, որ մենք 2019 թվականին հանցագործությունների էֆեկտիվ բացահայտման համար պարգևատրման որոշակի համակարգ ներդրեցինք ոստիկանության համար, և այս դեպքերս վերջերս մի դեպք պարզվեց, երբ որ պարզվեց, որ ոստիկանության բաժնի պետը և անձնակազմի որոշ ներկայացուցիչներ թաղի հանցագործների հետ պայմանավորվում են, որ նրանք գնան գողություն անեն, իրանք գան այդ գողությունը բացահայտեն կամ գողոնը գտնեն և դրա համար պարգևավճար ստանան, այսինքն ում մտքով կանցներ, չէ՞, տենց բան։ Հաջորդ խնդիրը, որը այսօր գիտեք, որ Հայաստանի Հանրապետությունը երկար տարիներ կալանավորված անձանց թվով
Եղելա շատ մտահոգիչ տեղերում։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը կալանավորված անձանց թվով, վերջին ցուցանիշներով արդեն համապատասխանում է եվրոպական, եթե ոչ լավագույնին, ամենացածր նշաձողին։ Սա ինչ որ առումով հաջողություն է, բայց ինչ որ առումով նաև բերում է ձեր ասած ռիսկերի։ Մենք ուրիշ պրոբլեմ ունենք, մենք այսօր ունենք գողության համար որպես մեղադրյալ ներգրաված անձինք, ովքեր դատարանի կողմից կալանքից ազատ են արձակվում, այսինքն խափանման միջոցը ընտրվում, ստորագրություն չհեռանալու մասին։ Եվ իրենք նախաքննության ընթացքում նոր գողություն են անում։ Եվ կա նաև երրորդը, այդտեղ մի քիչ ձեր բանը բոստանն էլ կա գցել։ Երբ որ 2018 թվականի հեղափոխությունից հետո հեղափոխական կառավարության նկատմամբ այդ թվում ձեր կուսակցության կողմից բաներ, քաղաքական ճնշում էր գործադրվում համաներման հետ կապված, դա նաև դրա արդյունքներից մեկն է, որովհետև կներեք արտահայտության, ճիշտ է, ես էլ եմ բանտից համաներումով դուս եկել, բայց ընդհանուր առմամբ համաներումը համարում եմ շատ վատ գործիք, որովհետև գործնականում համաներման ազատվածների 60-70% առաջիկա 1-2 տարվա ընթացքում բռնվում է նոր հանցանք կատարելու մեջ։ Այսինքն, այստեղ համակարգային պրոբլեմ ունենք, ձեր հարցը, մտահոգությունը կիսում եմ, բայց ձեր ասած հարցի պատասխան, մի պատճառ չի, այստեղ պատճառների որոշակի համախումբ է, և այստեղ կա նաև ոստիկանության և իրավապահ համակարգի ընդհանրապես էֆեկտիվության խնդիրը, որը առանձին թեմա է քննարկվում։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն Փաշինյան, հույս ունեմ նոր այն ընթացակարգերի բարեփոխումները, որ ոստիկանության ոլորտում գնում են, կարողանան ենթադրել, որ հաջորդ տարի ներկայացնելով կառավարության գործունեության արդյունքները մենք ականատես չեն լինի այս աճին, նման աճի, բայց ես կուզեի նաև լսել ձեզնից, կան նման քայլեր հաջորդականություն, թե ինչպես դեմարնել այդ հանցագործությունները։ Ես հասկանում եմ, որ ասում եք, օրինակ, անձը գտնվում է, դատարանում է գործ, այսինքն պայմանակորեն ազատ է արձակված, խափանման միջոցը կալանքը չի ընտրվել, ասենք, օրինակ, ստորագրությունն է, բայց հանցագործություն է կատարում, ինչպես անել, որ ինչ աշխատանքներ իրականացել, պրոֆիլակտիկա կամ չգիտեմ, որ մարդը հետ կանգնի այդ ճանապարհից, այսինքն վերջը վերջո խնդիրը զուտ պատժելը չի, նաև հասարակության անդամին հասարակությանը վերադարձնել է։ Մի կարևոր քայլ մենք արել ենք, այդ հանցավոր ենթամշակույթի դեմ պայքարյոր ընձրությունն է, որովհետև գիտեք, ես չգիտեմ, օրինակ, երբ որ խոսում այսպես կոչված գողերի, օրենքով գողերի մասին, ես չգիտեմ հանրության շրջանում ինչ պատկերացումներ կան նրանց մասին, բայց այդ մարդիկ իրանց աշխատանքը պրոֆեսիոնալ հանցագործություններ կազմակերպելն է։ Ասենք, օրինակ, կստանալ տեղեկատվություն, որ այսինչ տանը կա լավ բան, որը կարելի է գողանալ, և այդ ինֆորմացիան փոխանցել պոտենցիալ գողին, հանցագործին, և նրան ուղարկել այդ գողության, նրան տալ իր բաժինը, վերցնել սեփական բաժինը, և ինֆորմացիա բերողին տալ իր բաժինը։ Եվ մենք կարծում ենք, որ ընդհանրապես բարեփոխումների օրակարգով այս հարցը պիտի լուծվի, և արդարադատության նախարարը ինձ հուշում է, որ օրինակ նոր քրեական դատավարության օրենսգրքով մենք նախատեսում ենք, որ խափանման միջոց, այլընտրանքային խափանման միջոց կամ վաղաժամկետ ազատ արձակված կալանքի փոխարեն մենք ներդնելու ենք այդ բանի, այդ էլեկտրոնային բրասլետի համակարգը, որը խափանման միջոցի տակ գտնվող մարդու հետագիծը թույլ է տալու, և այս կարգի քայլերով մենք պետք է անենք, և ի վերջո բանի քրեական ենթամշակույթի հաղթահարումը շատ կարևոր է, որ օրինակ ասենք մեկը տենում է հարևանի տնից գողություն են անում, ասում է՝ լավ, ես հո զանգող չեմ կամ գրող չեմ, որ ես զանգեմ, ասեմ, ես ինչ բանը տեղի անում, համակարգային բարեփոխումների արդյունքում պետք է դառնա։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, Տաթևիկ Հայրապետյան, խնդրեմ։
Շնորհակալություն, պարոն վարչապետ, իմ հարցը թերևս եւս վերաբերվում է ներքին անվտանգության առնչվող խնդիրներին, բայց փոքրինչ այլ տեսանկյունից. Քննարկվող տարվա ընթացքում փոխվեցին ուժային կառույցների ղեկավարներ, եւ ես կցանկանայի իմանալ հատկապես ուժային կառույցներում վարվող կադրային քաղաքականությունը որքանով է անդրադառնում այդ ոլորտի կատարողականի վրա, մասնավորապես որոշ աղմկահարույց դեպքեր հաշվի առնելով ձեր գնահատականը այդ տեսանկյունից. Չեմ հիշում, Լենինն էր ասել, թե Ստալինը կադրի ռիշայոցվչը, Ստալինն էր ասել, և ըստեղության հիմա էլ եսպես է, բայց գիտեք, ես ուզում եմ մի բան մենք արձանագրենք, որ մեր, ես չգիտեմ ես մասին բարձրաձայն ասել եմ, թե չէ, բայց մեր պետք է ընդունենք և խոստովանենք, որ մեր իրավապահ համակարգը շոկի մեջ է իրականում, և ես դա զգում եմ տարբեր առիթներով, որովհետև օրինակ նույն ոստիկանության, ազգային անվտանգության ծառայության աչքի առաջ տեղի է ունեցել մի բան, որը երկար տարիներ իրանց ներշնչվել է, որ այդպիսի բան հնարավոր չի և չի կարող տեղի ունենալ, խոսքը 2018 թվականի հեղափոխության մասին է, և այդ մարդկանց աչքի առաջ տեղի է ունեցել մի բան, որ իրենք իրանց նայել են ու իրանց աչքերին չեն հավատացել, որ հիմա սա Հայաստանի Հանրապետությունում տեղի է ունենում, հիմա էլ շատ մարդիկ նայում են և իրանց աչքերին չեն հավատում, որ ես էստեղ կանգնած եմ որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, որովհետև ես իրանց օբյեկտն եմ եղել տասնյակ տարի, և էստեղ խնդիրը հետևյալն է, իմ քաղաքականություն եղել է, որ ես օգնեմ այդ համակարգերին, որ իրանք հաղթահարեն այդ շոկը, հասկանան, որ այս նոր իրավիճակում իրանց ավելի բարձր, ավելի ազնիվ, ավելի պետական առաքելությունը դրված իրենց ուսերին, և ես մեր համակարգերի և ոստիկանության ամենամեծ պրոբլեմը հենց այդ շոկն եմ համարում, որ ցավոք սրտի միջև հիմա հաղթահարված չի, բայց ես կարծում եմ, որ ոչ թե դրա համար մենք փետը պետք է առնենք, ընկնենք մեր ոստիկանների և ոստիկանության հետևից, մենք պետք է օգնենք իրանց, պետք է օգնենք, որ և նաև բարեփոխումներ անենք, հիմա մենք ոստիկանության բարեփոխումների ռազմավարությունը ընդունել ենք, և մենք պետք է բարեկային նոր ծառայություն ձևակերպենք, որ մեր արտաքին ծառայությունը, այսինքն ճանապարհային ոստիկանություն պետք է չլինի, և բարեկապահական ծառայություն պետք է չլինի, պետք է լինի բարեկային ծառայություն, և այդ ծառայությունը մի շատ մեծ մասով պետք է ձևավորվի գործող ոստիկաններից, որոնք կրթական պրոցես կանցնեն և նաև այսպես շոկը կհաղթահարեն, բայց նաև մեծ թվով նոր մարդիկ մենք պետք է ներգրավենք, և իմի չայլոց ասեմ, նաև նախապես ասեմ, որ մեր համոզմունքներն է, որ բարեկային ծառայությունում պետք է լինի բավականին բարձր աշխատավարձ, որովհետև այսօր ոստիկանի աշխատանքը գրավիչ չի ոչ միայն նոր էկողի համար, այլև նույնիսկ ոստիկանի համար, կներեք ես չեմ ուզում որևէ մեկին վիրավորենք, ճիշտ է, մենք մոտ 30%-ով վճարումները ավելացրել ենք, բայց մենք գիտենք ինչքան կոռուպցիոն բանից ենք, եկամուտից ենք զրկել ողջ իրավապահ համակարգը, մենք վստահ ենք, ես վստահ եմ, որ այդ 30%-ը մենք ավելացրել ենք, բայց դրա արդյունքում իրանց համախառն եկամուտները նվազել է, այսինքն մենք կարող ենք ճիշտ է, բայց սա պրոբլեմա, որը մենք պետք է լուծենք, և գիտեք, ես գիտեմ, որ շատ կա քննադատություն, և տեղին է այդ քննադատությունը, բայց իմ և մեր հեղափոխության գաղափարախոսությունը, ես ուզում եմ, հիմա շատ են չէ խոսում, լավ է Թավիշը, այդ ինչա բան զզվեցինք, նույնիսկ մեր թիմակիցներն ասում են, հիմա Թավիշ բառը Հայաստանում բանա դառ է, նեգատիվ իմաստ աստացել, բայց այստեղ շատ կարևոր է հասկանալ մի բան, մենք անում ենք այն ինչ-որ խոստացել ենք, մենք անում ենք այն ինչ-որ խոստացել ենք, մենք ասել ենք չի լինելու ոստիկանությունում կադրային ջարդ, չի լինելու պետական կառավարման համակարգում կադրային ջարդ, մենք ասել ենք բոլոր Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները ունենալու են շանս ապրել և աշխատել այս նոր Հայաստանում, նոր միջավայրում, որովհետև մենք չենք ուզեցել գալ մարդկանց բաժանել հեղափոխականների և հակահեղափոխականների, որովհետև սա ոչ թե հոկտեմբերյան սոցիալիստական մեծ հեղափոխությունն է, ասա 2018 թվականի
ոչ բռնի թավշա ժողովրդական հեղափոխությունն է եւ յուրաքանչյուր քաղաքացի, յուրաքանչյուր ոստիկան, յուրաքանչյուր դատավոր, յուրաքանչյուր քննիչ իր շանսը ունեցել է, բայց ես ձեզ հետ համաձայնեմ, որ ժամանակը արդեն սպառվում է։ Նրանք ովքեր օգտագործել են այդ շանսը, մենք մեր գլխի վրա տեղ ունեն, նրանք ովքեր այդ շանսը չեն օգտագործել, պետք է նոր աշխատանք փնտրեն իրենց համար։ Արձագանք։ Եվ ուղղակի կարճ անդրադարձ, քանի որ նաև պարոն Միրզոյանը կոչ արեց առիթը օգտագործել և նվազեցնել երեկոյան սպասվող կառավարության հարց ու պատասխանի հետ կապված, համացանցում ևս ակտիվ քննարկվեց երեկվա նշանակում ԱԱՑ պետի տեղակալի, որը մեկնաբանվեց ձեր գրասենյակի մամլոխոսնակի կողմից որպես քաղաքական նշանակում։ Կարող ենք այստեղից հետևություն անել, որ ուժային կառույցներում հետագա կադրային քաղաքականություն վարելիս նաև քաղաքական նշանակումներ կլինեն։ Անո քաղաքական, ոչ թե քաղաքական նշանակում, այդտեղ հարց կար, որ շատ բաների տեղիք էր տվել, նույնիսկ հումորի անեկդոտների, որ պարոն Քյարամյանը երկու օրում երկու պաշտոնի նշանակվեց, բայց ես կարծրել եմ քաղաքական որոշում, որ ինքը պետք է այնտեղ աշխատի, դա աշխատանքային անհրաժեշտություն եմ համարել, պարզապես այդ օրենքը, այդ միջանցքն է տվել, որպեսզի ինքը հայտնվի այնտեղ։ Եվ ուզում եմ անկեղծ ասել, որ նկատել եք երևի, որ իմ քաղաքականությունը եղել է այն, որ ոստիկանություն և ազգային անվտանգության ծառայություն ինչ-որ մի ժամանակ ընդհանրապես դրսից նշանակումներ չեն արվել, խոստման համաձայն, որ այդ համակարգերը պետք է ունենան հնարավորություն։ Եվ հիմա եկել է ժամանակը գնահատելու և վերագնահատելու արված աշխատանքի արդյունավետությունը, և այո, կարելի է նաև դա ազդարարել մի փուլի մեկնարկ, որտեղ կարող են նաև, ոչ թե կարող են, այլ կլինեն նաև դրսից նշանակումներ, իհարկե մի քիչ սենց կարող է կուլբիտային լինի, օրենք դրական միջանցքներով, բայց դա լավ է, և լավ է այդ դժվարությունը, որովհետև հիշում եք, կար մենք բոլորս մտադրված ենք օրենսդրական փոփոխություն անելու, որ ուղիղ նշանակումներ արեն, բայց հետո մենք հասկացանք, որ դա համակարգի զինվորական տրամաբանությունը կարող է ջարդի, կարող է կոտրի, և այդտեղ այո, մեր քաղաքական շահերից նահանջեցինք հանուն համակարգի, և մեր հույսն է նա, որ և ոստիկանության, և ազգային անվտանգության ծառայության, մեր պետական համակարգերը կգնահատեն մեր վերաբերմունքը, ոչ թե ոմանք կառիթավորվեն այդ վերաբերմունքից, այլ կգնահատեն։ Եվ սա մեր գաղափարախոսությունն է, դա ոչ թե այն է, որ մենք միամիտ ենք եղել, բան ենք այս շանսը տվել ենք, ոչ, դա մեր գաղափարախոսությունն է, դա մեր վերաբերմունքն է, դա մեր անցած քաղաքական ճանապարհն է, դա մեր պատմությունն է, ոնց ենք մենք հայտնվել այստեղ։ Մեր խնդիրը չի էլ եմ ասում, որ մենք այ հազիվ հասել ենք այս ամբիոնից, պինդ գրկենք այս ամբիոնը և բաց չթողենք, ոչ, մեր խնդիրն է, որ Հայաստանի զարգացմանը ներգրավի մեր ազգային ներուժի հնարավորինս ամենամեծ հատվածը, Եվ մենք նաև ես ընթացքում ես ժամանակա աղել, որ իրավապահ համակարգում և դատա իրավական համակարգում թացը չորից տարբերվի։ Եվ ես ուրախ եմ, որ մենք այդքան ռեսուրս, կամք, համբերություն ունեցել ենք և ունենք, որ այդ շանսը տանք մարդկանց։ Եվ դա ճիշտ մոտեցում է, ես դա բարձր մոտեցում եմ համարում։ Ով որ օգտվել է դրանից, օգտվել է, ով որ չի օգտվել, իրանն է, իրա պրոբլեմն է։ Այն բանի, մեր այդ Սարյան փողոցի շենքերից մեկի վրա, չգիտեմ հիմա կա թե չկա, Աննա Ախմատովայի հայտնի արտահայտությունն է գրած, ինչ որ տվեցիր, քոնն է։ Ինչ որ մենք տվել ենք, դա մերն է, դա որ մեկը չի կարա մտածի, որ մեզնից բան է գողացել, որովհետև ինչ որ մենք տվել ենք, մերն է, մեր պատմությունն է, մեր արժանապատվությունն է, մեր գաղափարախոսությունն է և մեր սկզբունքայնությունն է, որովհետև մենք չենք մտել, ասենք, եսա բերենք մեր բաներին, լցնենք իրավապահ համակարգերը, բոլորին թացուչորը խառնած հանենք դուրս, բերենք մեր կուսակցականներին, լցնենք իրավապահ համակարգը։ Այո, մենք այս շանսը տվել ենք և այնիշ, որ տվել ենք, մերն է, որով մեկի մտքով չանցնի, թե մեզ խապեց, մեզ հնարավոր չի խապել, ես մեկ-մեկ ասում եմ մեր իրավապահ մարմինների, որոշ ներկայացուցիչների, ասում եմ, եթե դուք մտածում եք, որ այդքան խելոք եք,
Այդ ո՞նց է, որ ձեր խնդիրն էր ամեն ինչ անել, որ ես ստեղ չհայտնվել, ինձ ես ստեղ հայտնվել եմ և ձեզ հրամաններ եմ տալիս։ Ձեր մտքով ասում է, որ դուք կարակ խափեք մեզ։ Ոչինչ, թող նստենք։ Մենք մոտեցանք ընդմիջմանը, մի քանի վարկյաններին մնացել, պարոն վարչապետ, ձեր եթե չեք առաջարկում նաև մի փոքրիկ հայտարություն իլուր և մեր գործընկերների և Հայաստանյան Հանրության, ես առավոտյան ասեցի, որ կասկած կա, որ կորոնավիրուսով վարակի դեպք կա ազգային ժողովում, ցավոք սրտի հարգելի գործընկերներ, այդ կասկածը հաստատված է և մենք ազգային ժողովի աշխատակազմում վարակակիր ունենք, իհարկե առողջություն ենք մաղթում վարակակրին, և ես հիմա ուզում եմ նաև ի պատասխան հնչեցրած հարցադրման ասել, որ ոչ մի պարտադրանք չկա այդ դիմակները և չի էլ կարող լինել և ձեռնոցները կրելու, բայց դա նախ և առաջ ձեր ընտանիքների առողջության համար է, հանրային առողջության համար է, եթե հաշվի առնենք, որ դրանով կարող ենք տարածումը կանխել, այնպես որ կրկին կոչ եմ անում ձեռք առնել անվտանգության միջոցառումները, նաև ուզում եմ տեղեկացնել, որ աշխատակազմը ևս իր կողմից ձեռք է առնում անհրաժեշտ միջոցառումները, անձը մեկուսացված է վարակակիրը, շրջանակը շփման հստակեցվում է, հստակեցված է և կրկին մեկուսացված է, մեզնից յուրաքանչյուր ցասնում է ակնկալում է շարունակել բնականոն աշխատանքը, նաև ձեռք առնելով համապատասխան միջոցներ։ Շնորհակալություն։